Ասեք, ինչ են կարել անցյալ անգամ։ Կուրիեի շարքերից ենք խոսացել, իսկ այդ Կուրիեի տրանսպորտից կոմպլեքս վերջնական տարածության ներքադարձի մասին ու համբույր։ Լավ, այդ կոմպլեքս այդ վեկտոր սպեյսի մասին խոսալի իմաստով որն էր, այդ խիլը, այդ մատառնուցին սկալի առաջացել սահմանեցինք։ Որ կարենանք այդ դիսկրետ Կուրիեի տրանսպորտը անենք։ Եթե մի քիչ ավելի մանրամասն։ Լավ, այդ դիսկրետ Կուրիեի տրանսպորտը իրենց ինչ էր ներկայացնում ընդհանրապես։ Ազիսի փոփոխություն այդ կոմպլեքս տարածությունը։ Կոմպլեքս տարածքում բազմաթիվ փոփոխություններ, հա, իրենց ներկայացնում բանը, այդ դիսկրետ Կուրիեի ձևափոխությունը։ Իսկ այսինքն կոմպլեքս տարածքն հետ գործ ունենք, այդ այնտեղ որ ուզում ենք, որովհետեւ ուզում ենք իմանանք այդ Կուրիեի այդ բազիսը իրոք բազիսա թե չէ, այսինքն մեր սահմանած ձևով բազիսա թե չէ, ինքը պետք է բան ուներ, չէ՞։ Ինչ-որ ձևով պետք է ստուգենք, այդ ստուգումները մեկներն էլ, որ իրենք օրթոգոնալ լինեին, հա, իրար օրթոգոնալ լինեին, ու էլ տեսանք, որ նաև օրթոնորմալ են, հա, իրանք, այսպես այդ բանաձևը գրեցինք, ու ասենք այս սանով կստանանք։ Հիմա այս անցյալ անգամ ինչ-որ մի հարց է, հա, ձեզ տվել, որ ասել են, որ Google-ը արեք փորձեք հասկանաք, ուրեմն հարցը կրկնեմ հետևյալն է։ Եթե ինչ-որ ուզում ենք մարդու, ասենք ինչ-որ audio ուզում ենք ուսումնասիրենք, հա, հապշե ոնց է լավ, էլի, վերցնել իրա բանը, ասենք փոքր-փոքր բաժանել, թե մեծ-մեծ Թուրիայի ձևափոխությունը անել և այլն, էլի, ինչ-որ տենց հարց է տվել, ասելի մտնայք, ինչ-որ պատասխաններ կա դրա։ Փոքր նրա համար չենք անում, որ ամեն ոնց որ փոքր տեղամասում այդ Ֆուրիեի շարքի ավելի քիչ անդամ է պետք է դի ճիշտ նկարագրելու համար։ Ասենք միջև երկրորդ կարգի օրինակի համար, որ գրենք, կարող է այդ փոքր տեղամասում ինքը շատ լավ մոտավորություն կա։ Երկրորդ կարգ հասվածը որն է, ինչ է երկրորդ կարգի գրենք։ Ու որ բան, ասենք կոսինուս 2 օմեգա տ էլնի, որ հաճախականությունը 2 անգամ մեծով էլի։ Երկրորդ հարմոնիկան ասենք։ Հա, բայց ավելի քիչ հարմոնիկաներ են, էլի, դա ով պետք փոքր տեղամասերում։ Հա, բայց այդ էխի այդ ավելի քիչ է, փոքր ամեն մի փոքր տեղում ավելի քիչ է, բայց այդ փոքր տեղերը շատ-շատ են, չէ՞։ Այսինքն ամեն փոքր տեղի համար մեկա շատ ինֆորմացիա ենք մենք ուզելու պահենք, էլի։ Հա, բայց ընդհանուր ճշտությունը բան անում, լավանում է։ Ճշտությունը ինչի՞, ինչո՞ւ մի բանը ճշտությունը լավանում է, ինչո՞ւ մի բանը ճշտությունը փոքրանում է, ինչ-որ տենց մի բան կա, չէ՞։ Դե հա, հիշողության տեսանկյունից է մի քիչ ավելի բարդ երևի դառնում, բայց հենց կոնկրետ ամենտեղը լավ ենք գտնում, էլի, ամեն մի առանձին մաս ենք շատ ավելի լավ ենք նկարագրում, քան եթե մեծ վերցնենք։ Իսկ խիա պետք ամեն առանձին մաս ավելի լավ նկարագրել, էլի, այլ ոչ թե ամբողջ, ասենք ամբողջ աուդիոն, ասենք ես ոչ թե միանգամից շորձով նկարագրեմ, այլ ասենք ամեն փոքր մաս նկարագրեմ, այդ խիա պետք։ Այդ դի չգիտեմ։ Google-ը արել, եկ ժողովուրդ մարդկա, որ Google-ը արել։ Թեթև Google-ը անելու որն է։ Մի քիչ առաջ ինչքան որ արել եմ այդքան։ Այն նոր արեցիս ինչ ինֆորմացիա ինչ որ ստացար։ Դա հիմա եթե որ փոքր հատվածներ եք բեկարում, ավելի շատ ստաբիլ է անում մեր աուդիոն։ Լավ, ասենք նայեք, ասենք դուպը բանն այնք, հա, ինչ որ just speaker identification task-ն այնք օրինակ, այսինքն որ ուզում ենք հասկանանք speaker-ը ով է։ Նախ լավ չի էլի, որ ես դեզ ասեմ Google-ը արեք ու ոնց որ تنس Google չեք արել, կամ ինչ-որ թեթև եք ինչ-որ մի բաններ, դա հետ լավ չի։ Հիմա ասեմ, էլ այդ speaker identification-ը գովենակ նայում, օրինակ պատկերացրեք ինչ-որ audio-ն գնում, հա, ասենք այսիշն է խոսում, հետո մեկ էլ միանգամից փոխվում է, այսիշն է սկսում խոսալ, ասենք 10, ասենք 20 վայրկյանով բան եմ ասում, հա, առաջին ամեն մի 5 վայրկյանում ուրիշ մարդ է խոսում։ Հիմա երբ որ ամեն մի 5 վայրկյանում մի հատ ուրիշ մարդ է խոսում, հիմա այդտեղ ես ուզում եմ ոնց որ ինչ-որ Fourier այդ domain-ը ուզում եմ հասկանամ, էլի, թե ինչ է կատարվում, էլի։ Ասենք հիմա ինչքան ու ճիշտ որ ես հիմա դա թե այդ task-ն է, հա, 20 վայրկյանում ուզում հասկանամ ովքեր են խոսում, ո՞նով է խոսում, կամ ասենք որ բայց սկսած այս ինչը խոսում, հա, ասենք տենց մի բան եմ ուզում հասկանամ։ Հիմա եթե այդտեղ օրինակ հիմա կասեք այդ task-ի վրա կոնկրետ տարբերությունը որն է, որ ես ամբողջ 20 վայրկյանը վերցնեմ Fourier transform անեմ, ու տենց հետո փոքր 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 Fourier transform անելով գնամ ես։ Որ փոքր անենք, ոնց որ ամեն տարածքում կարանք իմանանք ոնց որ ինչ հաճախականությամբ ոնց որ խոսացածը, ոնց որ հենց փոխվի այդ հաճախականությունը, ոնց որ կջոգենք, որ ուրիշ մարդ է սկսել խոսել։ Իսկ ընենց չենք հասկանալ փոփոխությունը։ Ընենց կարող է ոնց որ իրար համակշռեն ու
Այսինքն օրինակ այդ մեծը եթե անենք, այնտեղ ոնց որ ի՞նչ է, որ եթե մեծը անենք, այդ ֆուրիա ձևափոխությունը ի՞նչ է տալի, հա, ապրի ձևափոխությունը ասում է, թե ոնց որ ի՞նչ հաճախականություններ կան, հա, այսինքն այդ որ ֆուրիա ձևափոխությունը անում ենք, ժողովուրդ, մենք ի՞նչ ենք ստանում, մենք ստանում ենք այն ԵԵ աշխատաների գործակիցները, հա, որ ասենք փոքրատար X-ը, փոքրատար X-ը գրում ենք հավասար մեծատար X-ը անգամ այդ ԵԵ աշխատաններ, հա, մենք ստանում ենք այդ ԵԵ աշխատանի գործակիցները, այդ գործակիցները դա հենց այդ հաճախություններ են, էլի կոչ, այդ գործակիցները ոնց որ ամեն մի հատ ԵԵ աշխատան ինչ որ հատ հաճախություն է, չէ՞, այս նկարագրում, ոնց որ մյդ կոսինուս է մեջը, մյդ կոսինուս, մյդ սինուս կա ու նույն հաճախությամբ, չէ՞, եկեք մտա դա հասկանանք, էլի, ինձ բանաձևը կհիշացնեք, բանի բացեմ, այդ ֆուրիեր ձևափոխության բանաձևը. Մեկը բաժանած արմատ մեծատառ n, մեկը բաժանած արմատ n, ըհա, գումար կամ 0-ից միջև n minus 1 մեծատառ, ըհա, այդ եթե դեմից գրենք, որ x n-ն ատար հավասար, փոքրատառ, այդ փոքրատառն եմ ուզում, հա, այդ փոքրատառ x-ն ուզում տնա մեծատառը ոնց արտել, ըհա, այդտեղ գալիս է մեծատառ x կա անգամ ye-ի minus մինուս է լինելու, թե պլյուս է լինելու ստեղ։ Եթե ուզում ենք դիսկրետ ձևափոխությունը անենք մինուս, եթե հակառակը։ Ես ուզում եմ բանը, ես ունեմ այս x1-ից x0-ից xn մինուս 1-ը, փոքատառներ ունեմ, ու սրաֆուրիա ձևափոխությունը ես մեծատառնա, x x0, ուրեմն պլյուսով պետք է անենք, ուրեմն պլյուսով պետք է անենք, հա, ստեղ ինչ եմ գրելու, մի անգամ, p n k, ըհը, մի հատ էլ մեծատառ n վերևը, մեծատառ n, ը փոքրատար, փոքրատար է, փոքրատար n, ահա, ու բրցավ, ահա, այսինքն այսպես է, հա, հիմա ես ամեն ինչ ԵԵ աշխատն իրենց ինչա ներկայացնում, ես ԵԵ 2π n k n, էլի ես գիտենք, որ այդ cos 2π n k n, հա, պլյուս i, ոնց փակագծել, հա, պլյուս i անգամ sin 2π n k n, հա, այսինքն ես ամեն ինչ մենք այս հաճախությունը, հա, ներկայացնում, ինչու՞ ինչու՞ մենք հաճախությամբ բանա, cos ինչու՞ մենք հաճախությամբ cos կամ cos ու sin-ը նույն հաճախությամբ, այսինքն մենք էս նայում ենք, թե ես մեր սիգնալի մեջ այս հաճախության գործակիցը ինչքան է, այսինքն այս հաճախությունը, հա, ինչքանով է կարևոր։ Այս x-ն իր գործակիցն է, այդ հաճախությունը ինչքանով է կարևոր։ Այդ ինչքանով է կարևոր, ցույց տալիս է x-ի մոդուլը, հա, այս մեծատառ x-ի մոդուլը։ Թե ինչքանով մեծ այս բանի գործակիցը, այդ հաճախության գործակիցը։ Այսինքն ձայնի մեջ այդ cos-ը ինչքանով է կարևոր դեր խաղում։ Այդ մարդու ձայնի մեջ էս սիգնալի մեջ, հա, այդ մարդու ձայնը կոնկրետ մարդու ձայնի մեջ։ Հիմա նայեք, հիմա երբ որ մենք հատ բան ենք ունենում, ասենք մի հատ սիգնալ ենք ունենում, ասենք էս այդ սիգնալն է 20 վայրկյանանոց, հա, էս 10-ն է, ասենք, հա, էս այդ 5 վայրկյանն է, 10, 15-ն է էսը։ Հիմա ասենք ասենք ինչ որ սենց մի հատ մարդ է խոսացել, հա, հետո ստեղ սենց ուրիշ մարդ է խոսացել, ստեղ ուրիշ մարդ է խոսացել, ստեղ էլ ուրիշ մարդ է խոսացել։ Հիմա եթե ես ամբողջը նայեմ, եթե ես ամբողջը ես վերցնեմ ֆուրիեր ձևափոխություն անեմ, ես ամբողջը ես մինչև ստեղ գալու եմ, հա։ Եթե ասենք մի հատ հարց մի հատ, եթե ասենք իմ sampling rate-ը 16000 ա եղել։ Ես քանյակ կետ եմ ստեղ ունենալու։ 20-ը բաժանած 16000, չէ՞։ 20-ը բաժանած բազմ պատկած։ Խի բազմ պատկած։ Որովհետև ամեն վարքյանում այդքան կետ ենք վերցնելու ոնց։ Հա, ասում ենք 16000 sampling rate-ը նշանակում է ամեն վարքյան 16000 կետ ենք, հա, վերցնում։ Այսինքն ես 0-ից 20-ում 20 հատ մի վարքյան կա, այսինքն 20-ից 16000 կետ եմ վերցնելու, էլի։ Ահա։ Հիմա ես վերցնելու եմ այս ամբողջը, հա, այսինքն n-ը լինելու է այդ n-ը լինելու 20 անգամ է 16000, հա։ Հիմա ենթադրենք, ստեղ էս բանը արեցի, էս ֆուրիեր ձևափոխությունն արեցի։ Հիմա ես ինձ ես ցույց տալու եմ ամեն ինչը, հա, եթե ես ես անեմ, թե ով չես ամբողջ սիգնալում ինչ հաճախություններ կան, այդպես գործակիցները ինչքան են, այսինքն եթե այդ առաջին մարդու, ասենք առաջին մարդու ձենում, այդ մյուս մարդու ձենում ինչ-որ հաճախություններ համընկնում են, հա, չէ՞, այդ ցույց տալու թե գումարային բանը ինչքան է, այդ գումարային իրանց ոնց որ ազդեցությունը ինչքան է, հա, այսինքն եթե ինչ-որ մեկի մոտ ես ինչ որ մեկի մոտ էս եղել է, ինչ որ մյուսի մոտ էլ է եղել, բայց x կարը իրար միավորվելու են, էլի։ Այսինքն, ստեղ եթե ես որ ստանամ առանձին առանձին ոչ մի բան չեմ կարող, հա, այսինքն ասել եմ կոպտեսած թե միջինում, հա, այդ բաները, այս ամբողջ audio-ի մեջ, այդ հաճախությունների գործակցին ինչքան են այդ cos-ն sin-ները, էլի։ Ուզանով ես չեմ կարողանալու առանձնացնեմ բաները, ասեմ որ ստեղ ասենք ես ինձ speaker ախոսում, ստեղ ես ինձ speaker ախոսում։ Պատկերացրեք, ես ինձ փոքր-փոքր սկսեմ գալ։ Այսինքն sense ասեմ վերցնեմ հասկանամ թե ստեղ ինչ cos-ինուս sin-ուս կա, ստեղ ինչ կա, այսպես փորձեմ հասկանամ ասենք sense գամ, էլի։
Կամ հետո երբ որ ասենք ստեղ, ասենք պետք է ինչ-որ ձևով, ասենք machine learning-ը պետք է հասկանա, էլի որ երբ որ ասենք եկավ ստեղ, հետո գնացի ստեղ, հա, ասենք ստեղ ինչ-որ փոփոխություն եղավ. Ինչ-որ ճշտության պետք է ինքը փոփոխությունը հասկանա, էլի։ Այսինքն ստեղ մենք իրան ասենք թույլ ենք տալի, որ այդ փոփոխությունը հասկանա։ Այսինքն որ ասենք կամ ասենք որ ուզում ենք նայենք դեկոս մի մարդու ձենը, հա, ուզում ենք հասկանանք թե մի մարդու ձենը ոնց է, ասենք մի մարդու ձենը ուսումնասիրենք, ինչ-որ ավելի հարմարա դնանք թե իր տոնանությունը ոնց է փոխվում, հա, ժամանակի ընթացքում։ Ժամանակի ընթացքում իր ձենը ոնց փոխվեց եւ այլն եւ այլն, այլն, այլն գնանք առաջ։ Ոչ թե մի հատ տեսնենք իր ձենը, որ տրանսֆորմանենք, թե տեսնենք ինքը ասենք 10 վայրկյանում որ խոսացել է, ոչ ինչ հաճախություններ է եղել այդ 10 վայրկյանում, էլի։ Այդ short time Fourier transform-ի գաղափարը է դա, որ այդ short time Fourier transform-ը փոքր փոքր ուսումնասիրելով գնա, որ ժամանակի ընթացքում հասկանամ, թե սիգնալը իրան ոնց է պահում, ոնց է փոփոխվում ժամանակի ընթացքում։ Մատ քանի իշել եմ այդպես գաղափար ասեմ, ուրեմն pitch հասկացողություն, կա ժողովուրդ, ինչ-որ լսել եք pitch-ի մասին։ Դրանպես թե չգիտեմ ֆիզիկա է, կամ ինչ-ի ինչ-որ sense բան անցել եք pitch։ Երաշխիքն մեջ։ Հա, երաշխիքն մեջ վեց մարդու ձայնի մեջ էլ, հա, այդ pitch-ը, ոնց որ pitch, այդ երկար լավ, երաշխիքն մեջ pitch-ը հասկացողությունը որն է։ Գիտեք։ Դե բարձր ու ցածր նոտաներ էլի, բարձր ու բարձր։ Ահա լավ, իսկ եթե դու ոնց որ տես բանով լսելու մակարդակով, իսկ մաթեմատիկոն այդ բարձրն ու ցածրը քեզ ոնց է բանը լինում։ Հաճախություններն է, ավելի sense ոնց որ ասած հաճախությունը ինչքան մեծ է, այդքան նոտան բանը, ցրա, ինչքան ցածր է, այդքան բասը։ Իսկ հաճախությունը նույն ոնց որ տես բարբերականության վրա համար, ոնց որ հաճախությունը թե բարբերականություն ուստի մստել նույն բանն է, չէ՞։ Այդտեղ մեկը մյուսի հակադարձ է, այսինքն sense բան, ժոր, հիմա քիչի սահմանում, հա, ասենք, այսինքն ինչ որ ասենք մարդու ձենի, ասենք ինչ-որ մարդու ձենի pitch-ը ասած, լավ, կամ ինչ-որ sense փոքր audio, փոքր լավ, sense ուղղակի ֆորմալ ասեմ, փոքր է ինչ-որ կտորի, ընդհանրապես կտորի pitch-ը ասվածը, էդի բանն է։ Այդ կտ ինչ-որ ինքը պետք է պարաբոլական կտոր, հա, այդ ամենաբանը իր հիմնական պարաբոլականությանը համապատասխան հաճախությունն է, էլի։ Հիմնական պարաբոլության ասվածը որն է, որ դրանից փոքր չկա։ Որ դրանից փոքր չկա, հա, այսինքն այդ ֆունկցիայի տեն կոչվում է ֆունկցիա հիմնական պարաբոլություն, եթե f(x) + tan հավասար է f(x)-ի, ու այդ tan ոնց որ մոդուլը ամենափոքրն է, հա։ Ու զրո չէ, հա, իհարկե։ Հիմա այսինքն այդ pitch հասվածը, դա ոնց որ ամենափոքր պարաբոլականությունն է, հա, այդ ամենափոքր պարաբոլության այդ հակադարձն է, էլի։ Իսկ pitch-ը ընդ որաշի pitch որ ասեն իրականում այդ ոնց որ հավոր հիմա Google-ը բանան է, Google-ը նաեւ Wikipedia-ն նաեւ իրան լոգարիթմական scale-ով են, էլի ավելի շատ միշտ ընդունում, բայց իմաստը նույնն է, այսինքն վերջնում են այդ բանը, ամենափոքր պարաբոլականությունը, ամենափոքր պարաբոլությունը, այդ պարաբոլության այդ հաճախությունն են հաշվում, հաշվում են չէ լոգարիթմական scale-ի են, բայց դրան համարում են pitch։ Այսինքն pitch-ը պատասխանատու է նրա համար, թե ոնց որ այդ ասենք պարաբոլականությունը ինչքան է, էլի, ասենք հիմա եկեք նայենք այդ հիմնական պարաբոլությունը ինչքան է։ Հիմա ասենք, եթե նայենք բան մարկանս ցեները, ընդհանրապես ասած մարկանս ցեների համար pitch ոնց կարանք սահմանենք, որովհետեւ այդ այդ բարի պարաբոլականություն չկա, չէ՞։ Այսինքն վերցնենք ասենք մարկանս ցենի այդ փոքր հատվածներ, հա, այդ փոքր հատվածները, այդ որտենց պարաբոլական կլինեն, հա, ասենք եթե նենք ձայնավորներ եմ ասում եւ այլն, նենք պարաբոլական կլինեն, ու դրանց բաները, դրանց համապատասխան pitch-երն են նայում։ Հիմա ըստ ցեզ, եթե ես նայեմ ասենք ինչ որ կնոջ pitch ու ինչ որ տղամարդու pitch, այսինքն թե կինը ասում է A ու տղամարդն ասում A, այդ դրանց բաները նայենք, այդ հիմնական պարաբոլությունները նայենք, կամ այդ հիմնական պարաբոլության համապատասխան հաճախությունները, որն է մեծանելու որը փոքր։ Աղջիկա հաճախությունը ավելի մեծ առնելու, նույնը որ վերցնենք, իսկ այդ խիտ այնս բան արիր, ոնց որ որտեղ է եզրակացիտ, որտենց է առնելու։ Դե իր ձայնալարերը ավելի բարակ են, ավելի ձենտա։ Այսինքն, ժորտ, ընդենց ճիշտ է ասում, ոնց որ ասենք եթե նայենք մենք մարդկանց այդ pitch-երը, մարդկանց pitch-երը, հենց ընդհանուր այդ հիմնական այդ հաճախությունները փոխվում են բանից, թե չեմ սխալվում, հենց 50 հերցի կոմերից մինչև 300 քան, 340 հերց այդ կոմերն են փոխվում, հա, հիմա ինչ որ ձևով հաշված է, 50-ից մինչև այդ կոմերն են փոխվում, ու սենց է, սկզբին ասում եմ 50-ից մինչև 140-120 այդ կոմերը կտղամարդու ձայն է հիմնականը։ Եթե նայում ենք 120-ից մինչև տենց 120-ից մինչև 240-200 բան այդ կողմերը, ինքը գալիս է բան կնոջ ձեն, կնոջ ձեն, ու արդեն երբ որ ասենք գնում ենք դեպի 300, դեպի 300 գնալուց բան ալնում արդեն ոնց որ բան երեխեքի ձենն է լինում, էլի։
կապչուն են նախիկական թե հարական սերը ու ծր բան ալում, այխակի ձեն ալում։ Ու այսինքն այդ սովորական սիգնալ պրոցեսինգում, հա, միջև ես մշին լերնինգ բան չնելա, ամենա հասարակ մեթոդը, որ ուզում են տաբրեն, թե այս աոդիոմ խոսումա մել, թե խոսումա վի մել, կն խոսումա աղջիք, թե տղա, տղա այդի այդ իրա պիչը հաշվելնա, որ պիչը ինչ-որ տնց փորձել առանձնացնել, հա, ճիշտ անդեղ ինչ-որ օվերլապեն է լնում, այսինքն եթե պիչը ասենք 130-ի մոտ է, դա ինքը կարա եւ բանը լինի, եւ աղջիկ լինի, եւ կարա տղա լինի, էլի։ Ինչորտեղ ինչ-որ սխալանք կլինի, բայց ընդհանրապես ինչ-որ տենց հագինը քիրոսիկ ունենա, էլի, այդ ալգորիթմը։ Էլ ինչ-որ տենց հետաքրքիր բան այդ աուդիոների հետ կապված։ Հիմա գնանք տնանք ինչ ենք ասում։ Հիմա շորթը, այս շորթը Fourier transform-ը, ասենք որ բազմանում ենք փոքր-փոքր կտորների, հա, ու սկսենք այդ փոքր-փոքր կտորների հետ գործանել, ու տարբեր ձևեր կան այդ փոքր-փոքր կտորների բարոնելու։ Հա, հիմնականում այդ շորթ թայմը այդ բաները, ասենք վերցնում են, չգիտեմ, մի 20, ասենք 10-10 միլիվարկեր, չէ, 100 միլիվարկ են, էլի, այսինքն այդ կոմերն է, այսպես փորձել չէ տալիս, որ այդ ոնց որ բան անելուց, հա, տենց բաժանելուց, հագին ոնց որ լավ բաներ ստացվում, էլի, 10-ից մինչև 100 միլիվարկ են, էլի։ Այսինքն ինչ է արվում, ու նայեք, այստեղ եկեք այս բաժին նայենք, որ այս ամեն մի բաները, ասենք որ overlap կտորներով է, էլի, այսինքն այստեղ իրանք ընդհանուր մասում են։ Այսինքն սովորաբար ոնց ընդունված է, եթե խոսանք թեխի օրինակ բան իմաստունից այս բան անել, հա։ Այսինքն թե այս աուդիոն է, հա, մեր։ Ասա ոչ թե վերցնենք սենց կտորների։ Հայլ ասում եք վերցնենք սենց, հա։ Սենց, այսինքն ասենք սենց բաներով գնանք, էլի, չգիտեմ, ինչ որ սենց։ Ուրեմն հաջորդը նախորդը չորտենց ընդհանուր մասում են։ Հիմա մի հատ հարց ես։ Ու եթե օրինակ ես վերցնեմ AC Fourier, S mass Fourier transform անեմ, S mass Fourier transform անեմ։ Դրանք կարողա ինչ որ ձև մեկից մյուսը լինի ստանալ։ Կամ ասենք, չգիտեմ, սրա ինչ որ վերջի գործակիցների օգնությամբ սրա առաջի գործակիցները լինի ստանալ։ Գործակիցները ասելով այդ մետատար X-երը, էլի նկատի ունեմ, որ եթե վերցնում ենք ստեղի այդ մետատար X-երն ենք նայում, ասենք կարող սրա մետատար X-երի ինչ որ մասով, կարողանանք այս սրա մետատար X-երի ինչ որ մասը ստանալ։ Հա, իդեան է ձորդ։ Ինչի՞ իմ կարծիքով պետքա որ ստացվի, էլի, որ դից համակնում են։ Իսկ ուրիշ կարծիքներ։ Ընդդեմ դա ինչ որ բան ենք ասել, չէ՞, որ սկզբի բաները կարելի էր վերջիններով ստանալ, այնտեղ նույն X-երի հոդը։ Դա դա, հա, ասենք տես մի բան, բայց արի այս պահին բան անենք, հա, ենթադրենք, եթե իրական սիգնալը, հա, բայց արի այդ հենց կոմպլեքս սիգնալը, որ տես բաները հետևից չգնենք, ճիշտ է, իրական սիգնալի դեպքում էլ այսպես տեղի կունենա, բայց ենթադրենք կոմպլեքս սիգնալը, հա, այսինքն X-երը, այս X-երը X1-ի եւալը ցանկ կոմպլեքս են, հա, ենթադրում ենք։ Ես ժողովրդ եմ, ես ոնց էլ ինձ չէլ է, որ ես ինչ-որ տենց ինտուիտիվ բան հարց եմ տվել, ես տվել եմ մաթեմատիկական հարց։ Այդ մաթեմատիկական հարցը ո՞րն է, այստեղ ենթենք ես x0-ից մինչև բաներ ունեմ, x, ասենք, n-1 ունեմ, ես մյուսում էլ, ես ունեմ x0-ստրիխ մինչև xn-1-ստրիխ։ Ու ասենք, ստեղ այս առաջի ստրիխերը, ստեղ վերջի բաներին հավասար են, հա։ Ես x0-ը, ստեղ x-ը բաներին, ասենք կեսից սկսած, հա, այստեղ մետատար այն կեսից սկսած, ուստեղ մինչև մետատար այն կես իրար հավասար են, հա, ենթադրենք։ Հիմա եթե ես էսի ֆուրիեր ձևափոխությունն անեմ, հիմա ամեն մի հատ մետատար X, ինչի՞ց է կախված։ Ամեն հատ մետատար X կարող է սրա մինչև մասից է կախված, թե ամբողջ այս բոլոր X-երից, փոքրատար X-երից է կախված։ Բոլորը չէ կախված, այո։ Այսինքն ես մետատար X-ի մեջ, ես մետատար ասենք, եթե ենք ես X0-ն եմ նեմ, մետատար X-ն ասենք այս բոլորից է կախված, հա, ինչ որ դուք գործակիցներ այդ անգամ է դրանք, հա, ինչ որ C0 X0 պլյուս ինչ որ CK C-1 XN-1, հա, ինչ որ գործակցներ, այս դի է արջաններն են։ Ամեն մի X0-ն տենց սաղից կախված է, հա, այս մետատար X-ը դրան սաղից կախված է։ Դե ստերես մետատար X-ը նայում ես X0 շտիխն է, մետատար X0 շտիխն է, ես էլ ինչ որ C0 շտիխ, X0 շտիխ պլյուս C-1 շտիխ, XN-1 շտիխը։ Այսքան հաստեղ ինչ որ ընդհանուր մասեր կան, ասենք ստեղի X-երը, ստեղի X-երին համակտում են։ Բայց այդտեղ նաև կան ուրիշ X-եր, հա? Այսինքն ես չէ որ այս X0 շտիխը մենակ է դրանցով ավորոշվում։ Այսինքն այս ֆուրիե ձևափոխությունը հասկացողությունը ինքը լոկալ բան չէ, էլ ինքը գլոբալ է։ Այսինքն ես չէ որ այս սրա ինչ որ տես լոկալ տեղից է կախված, ինքը այս ամբողջից է կախված։ Այս սիգնալի մեջ դուք եթե վերցնեք այս X0, X1, ասենք XN-1-ը, եթե մի հատիկ տիպը փոխեք, այսինքն ասենք X3-ը փոխանեք X3 շտիխով, հա, ինչ որ։ Այդ դեպքում ձեր սա ֆուրիե ձևափոխությունը կփոխվի։ Ինչպես ֆուրիեր ձևափոխություն ասած ունեն չէ որ ինչ-որ sense մի մասերից է կախված կամ ինչից է կախված, ինքը այս ամեն ինչից է կախված։
Իսկ ինչ որ տենց բանանում եք, ու դա հասկանում եք, ինչ որ ձեզ օրինակ ինտուիտիվ խի, խի օրինակ սենց կարելի է սենց բաժանելը կարող է ավելի օգուտ տա օրինակ խի։ Ամեն հաջորդում նախորդից ինֆորմացիա պարունակում։ Հա, նախորդից ինֆորմացիա պարունակում, բայց այդ կարա կապը գտնի էլի այդ հաջորդական մասերի։ Ընթադրենք, ինչ որ Ռոբերտ ոնց որ դու էիր ասում, հա, ուրիշ։ Հա, կարանք ենթադրենք, որ ոնց որ հաջորդի սկիզբը նախորդ վերջի վրա այդպես փոփոխություն մեծ չի տա, բայց հիշողության առումով կարանք ինչ որ հա, հիշողության առումով սա շատ բաներ էլի կստանանք։ Անթաբայց ասած ժորտ, դա կարելի է տեսնել, որ եթե մեր task-ը այնպեսին, հա, որ մենք վերցնում ենք բան, հա, audio, ու վերջում էլի սպասում ենք audio, հա, ապա եթե մենք չվերցնենք բան, դեսենս overlap չվեր, overlap-ով չվերցնենք, այդ ընդհանուր mass-ով չվերցնենք, այդ դեպքում կարող է լիքը խնդիրներ առաջանա։ Փորձենք ինչ որ դրա մասին խոսել։ Այսինքն, եթե overlap, նորից եմ ասում, եթե ասենք, ունենք audio, ասենք ունենք noisy audio, ես աղմկոտ audio, ուզում ենք ստանանք ոչ աղմկոտը, հա, ստերից։ Թե մենք վերցնենք ոչ թե sense բաժանենք, այլ վերցնենք sense բաժանենք, այլ վերցնենք sense բաժանենք, հա, կարող է վերջում լավ չկարողանանք ես վերականգնել։ Սա դա փորձենք հասկանալ ինչ որ ձեռք է կարողա լավ չկարողանանք վերականգնել։ Դա գալիս է նրանից, որ մեր ալգորիթմը ինչ չլանենք, ինչ որ սխալանք ունենալու է, էլի։ Հիմա այսինքն ինչա կատարվում ստեղ։ Այսինքն այդ բանը ոնց են կազմում, հա, այդ բանը, այդ for it short term for transformer ոնց են անում։ Վերցնում եք մատ կտորը, տեսեք, ստեղ մատ կտորը վերցա, տես կտորը արածա բանը, for it զափողություն, ոստեղ իրա for it զափողություն ստեղ գրածա, հա։ Տեղադրածած տեղ, դա ուղղակի էս ֆորսես արած, որպես ֆուլի էս հաջորդ կտորն արած, հա, ֆուլի էդ զափողություն, հետո լի տեղադրածած տեղ։ Ահա։ Ու սենս եւ այլն։ Այսինքն էս կոնկրետ էս ժամանակի ընթացքում, հա, ասենք էս T0-ն, հա, էս T0-ը էս բանն ենք վերցնում, T0-ին համապատասխան էս կտորն ենք վերցնում, հա, էս window-ն ենք վերցնում։ Ահա։ Ու իրան էս FT-ն կանում, սա գրում ենք որպես սենս, T0-ը դեմ տեղադրում ենք էս իրա բանը, frequency-ները։ Հետ նկարը կտեսնենք, հա, թե այդ որ տեղադրում ենք, դա ինչա, ինչա գալիս։ Հիմա նա ձեզ հարցելի, որ մենք վերցնում ենք այդ փոքր կտորը FFT ենք անում, մենք Fourier transform ենք անում, այնտեղ ինչ ենք ստանում, այնտեղ ստանում ենք թե ամեն մի հատ հաջողությունը ինչ բան ունի, հա, ամեն մի հատ հաջողություն հաջողության գործակից է, ինչ մեծություն ունի։ Հա, դա էս մի բան ենք ստանալու։ Ու այստեղ հենց այդ տարածել, այստեղ ասենք frequency-ների առանցքն է, հա, այստեղ պատկասեք ժամանակի առանցքն է, ժամանակը ասենք ֆիքսած է առաջի պահին, հա, առաջի պահին այդ մնաց բանը արեցինք։ Մտկտոր վերցրեցինք, այդ առաջի պահի կտորը Fourier ձեռափոխությունն է, այստեղ այսքան ասելու է, թե բանը, ասենք փոքր frequency-ների վրա այս փոքր frequency-ների ոնց որ գործակից ինչքան այստեղ բանը ագրած, ինչքան ասենք պիկա տված, նշանակում է այդ գործակիցը մեծ է Fourier-ի, էլի։ Իսկ որ պիկ տված չէ, նշանակում է այդ գործակիցը փոքր է Fourier-ի։ Սա կես վերջում արդեն բան, այսինքն այս բան չկա, այլ այս բերեւի հաջողությունը չեն մասնակցում համարի, այլ արդեն։ Ու տենց կտորները բանում ենք, սենց գծում ենք, հա, իրան, հասա մենք այդ գծագիտը կտենանք, հա, ինչա։ Հիմա սա կարևորը հետեւյալն է, էլի, կարևորը այնն է, որ փոքր-փոքր ենք վերցնում, ֆրեյդ զափողությունը կանամ, ու գծում ենք, թե այս frequency-ները ժամանակից ինչով են կախված։ Այնպես գծագիտը ժողովուրդ կոչվում է սպեկտրոգրամ։ Ոստեղ մենք էս որտեղ ասում գծում ենք, թե գծում ենք այդ բանը, թե ինչ մեկ սպեկտր ասված որն է, անցել դասն սահմանել ենք։ Այդ audio spectre ասված որն է, թե full at bunny։ Pocket up excellable investment, ասում ենք դրա spectrum ենք սահմանում, որն է spectrum-ը։ Այդ մեծատար x-երի մոդուլների գումարը, քառակուս մոդուլի քառակուսների գումարը։ Այդ էներգիան է։ Չէ, ուղղակի բանը այդ մոդուլներն էինք վերում։ Ուղղակի մոդուլները, հա, այսքան ստեղ է FFT-ը որ արեցինք, հա, FFT-ը որ արեցինք, այս մոդուլները վերցնում ենք, գծում ենք։ Եկեք մենք հենա հասկանանք, էլի, օրինակ, եթե ես վերցնում եմ բան, ասենք, ին, ասենք կտորը, հա, ասենք ես խոսացել եմ, ասենք իմ խոսացածն է, ու ես վերցնում եմ այս կտորը, ենթադրենք, այս բանը 30 միլիվարկյանով կտոր եմ վերցնում, օրինակ։ Ու 10,000 sampling rate ունեմ։ Հիմա ինձ կասեք, ստեղ ինչքան կետ եմ ես ունենալու 30 միլիվարկյանում։ Դրա ամբողջ 0.3 անգամ 10,000-ը։ Այսինքն 30 անգամ 16,000-ը լինելու չէ, բաժանած 1000-ի, որտեղ միլիվարկյան է, հա, այնտեղ ոնց որ 480-ը, հա, լինում։ Այսինքն 480-ը կետ եմ ունենալու։ Հիմա որ ես Fourier ձեռափոխությունն անեմ, ինչ եմ ունենալու։ Քանի հատ կետ եմ ունենալու։ Էլի է։ Ընդհանրապես ասած էլի այդքան, բայց հիմա իմ սիգնալը իրական է, հա, ես եմ խոսացել, այդ օթիչ ընշումների տատանումն է, հա, այստեղ ինչ-որ իրական թվեր է գրած։
240. 241-ը հա լինում ապրաշետի հիշեք, հա, եթե n-ը, եթե n-ը հատամած բան ենք տալիս, ամբողջ մասը ենք ես պլյուս 1-ը լինում, հա, այդ ֆուրիերի այդ բաների քանակը։ Լավ, այսօր 241 հատ կետ եմ ունենալու, հիմա 241 հատ կետն է, այլի, ընդեղ գծվում, այսկեն 241 հատ ես կետ ունենալու ինչ է նշանակում, 241 հատ գործակից եմ ունենալու, այդ հաճախությունների, այլի, այսկեն հիմա եթե սրանց մոդուլ, այսկեն այս սրանց մոդուլներն է, հենց հետաքրքիր, որ այդ մեծությունն եմ ուզում հասկանամ, թե ամեն մի հաճախությունը ինչքանով է կարևոր, այդ եմ ես ուզում հասկանամ, սպեկտրոգրամը այդ է ցույց տալիս, թե ամեն մի հաճախություն, կոնկրետ այդ տվյալ պահին, ինչքանով է մասնակցում։ Այսինքն եթե գրած այդ XK-ը EE-ի, ասենք այդ աշճանին, դա դարձրել է XK-ի մեծությունը, էլի XK-ի չափը, XK-ի մոդուլն այն է դարձրել, կոնկրետ սպեկտրոգրամը նայել, հա։ Եկեք մտած նկարը ցույց տամ։ Հիմա այս նկարից նա ինչ կասեք, ինչ եք հասկանում։ Տեսեք, ծակելի ժամանակի առանցքն է, հա։ Ասենք դենք մի վարկյան է, հա։ Ծակելի ժամանակի առանցքն է, ներկայումն է frequency-ի առանցքն է։ Բայց ինչ որ գունավոր նկար է, այս գունավորությունը ի՞նչ է նշանակում։ Երաչափությունը, չի՞, ոնց է։ Ահա, դա երաչափությունն է, բայց ինքան ավելի բարձր է այդ կետում, ինքան ինքը ավելի սպիտակ է, ոնց որ էստը։ Ու ինչքան ավելի ցածր է, այդքան սև է։ Ահա, այսինքն այսքան է գունավորությունը, չտալիս այդ բանի մեծությունը, հա, այդ մեր մոդուլի կոնկրետ հաճախության, այդ այսպես մոդուլն է գծած, էլի այդ գործակ մոդուլ, այդ մոդուլի չափն է ցույց տալիս այդ գունավորությունը, ինչքան որ մոդուլը մեծ է, այնքան ինքը ավելի գունավոր է, ինչքան որ մոդուլը փոքր է, ինքը արդեն գունավոր չի, էլի։ Այսքան ստեղ տեսեք, այս ներքևները ասես լավ լցված է, ասես այս ներքևները ասես լավ գունավոր է, գունավոր է, վերևները չէ, վերևները չորսենց բան է, հա, ինչ-որսենց շաղախված մի բան է, համոզված այսինքն շաղախվածությունը բաբշե դի նոյզն է, հա, լինում սովորաբար այսինքն շաղախված վիճակը, էլի։ Ընդք ժողովրդ բանը, on banner կան, այս որ բան անեք, search անեք Google-ում, online spectrum analyzer, ընդք հենց ասենք հաստատ կլինի, որ ձեր բանը միացնեք, հա, ասենք ընդք միկրոֆոնից միկրոֆոն ուզի միացնեք, դուք խոսակ ընդք սկսի ձեր spectrogram-ը գծել, հա, ինչ-որ հենց օրինակներ հաստատ կլինի, կարա քվեշտեք, սկսեք խաղալ, հա, հա, play market-ում եք ածրագիր տենց, հա, եկոս play market-ում եք, ընդք բանը թողեք, չէ բանը, որ տենց խաղակ կհասկնաք, էլի ինչա կատարվում, ու տեսեք, որ ինչքան էլ բան լինի, ցեք դա կիլոհերցով է, նայեք սա կիլոհերցով է, ոստեղ ոնց որ այս որ կիլոհերցով է, ցեք էս ինչքան է հելել մինչև այս ոնց որ ֆիքսած էս բանկը տորները, հա, այս մքերը մինչև որտեղ են գնում, չէ՞, 3000 քանի կողմերն է, չէ՞, այս 3000 քանիսի կողմերն է, այս 3000 քանիսի կողմերի մասին մենք ինչ գիտենք, ոստեղ նա հավանաբար մարդու ձայնն է, չէ՞, եղել, որտեղ այդ մարդու ձայնը գիտենք, որ այդ հիմնական կոմպոնենտները մարդը մինչև 3400 հերցի կարգի է, էլի, քես վերևներն է, տենց սկսեք էս վերևները որ կա, ասել ինչ որ տենց բաներ, հա, ինչ որ կարող է սենյակի էֆեկտ, կարող է այստեղ տեսեք ինչ որ երաշխություն է կարող եղել կտորի վրա, հա, տենց բարձր գնացել է, էլի։ Բայց այս տակիները սովորաբար տենց մարդկանց ձեներ են, հա, լինում, ու դուք որ տենց սկսեք խոսալ կամ ինչ որ երաշխություններ միացնեք, կտնակ էլի, ախ, ինչ որ խաղակ այդ ձեր գործիքներով, կտնակ դա ավելություն այդ սպեկտրոգրամների, էլի։ Հիմա window function-ներ։ Ուրեմն, ժողովուրդ, հիշում եք այդ ֆուրիերի շարքերի ժամանակ, երբ որ մենք վերցնում ենք ինչ-որ մի հատ ֆունկցիա, ու իրան ասում ենք, որ բանը, վերցնում ենք ֆուրիերի շարքերի, այդ ֆունկցիան, ասենք, ամենաառաջին պայմանը, որ պետքա դրված լինի այդ ֆունկցիայի վրա, որն էր, որ ածանցելի դիլներ։ Չէ, ածանցելին, եթե ածանցելի է, կարելի է հենց գրել հավասար, հա, բայց ամենաառաջին, ամենահեշտ պայմանը, որ դրած է, այդ որ կարելի լինի վերլուծել այդ որնա, այդ L1-ի պահը, չէ, փոդի շարքերի մասին է ժողովուրդ խոսքը, մի բարդ հասցեք, ասենք որ ասում եմ, եթե f(x)-ը ուզում ներկայացնեմ սինուսը ու կոսինուսը, այդ f-ը ինչ պայմանի պետք է բավարարի, որ մտածեմ մտածել այդ դրա մասին։ Պարբերական դրենք։ Ահա, f-ը պետք է պարբերական հա լինի։ Այսինքն այդ f-ը հասկացողությունը պետք է ինչ-որ տես պարբերական լինի։ Հիմա այսինքն այդ եթե պարբերական չի, վերջում իհարկե սկսում ենք կրկնել, հա, ինչ-որ ձևով, կամ ձևը սակայն պարբերական նոր սկսում են ուսումնասիրել։ Հիմա ու ոնց որ դան է, հա, ինքը, այսինքն մենք վերցնում ենք, ասենք ամբողջ R-ի վրա պարաբերական ենք ուզում, ու ասենք, չգիտեմ, ինչ որ մի հատ պարաբերություն։ Հիմա եթե պարաբերությունը 1-ն է, մենք կվերցնենք այդ ֆունկցիան, ենք կձգենք, կսեղմենք, չգիտեմ, ինչ որ բաներ կանենք, պարաբերությունը կդառնա p, ու կսկսենք 1-ը 2p-ը կսկսենք այնն գործողությունները անել։ Հիմա ընդհանրապես ասած, այսինքն այդ ֆուրիերի այդ լավ, այդ ֆուրիերի ձևափոխության լավ հասկությունները, հա, այդ ֆուրիերի այդ շարքերի, որ կարող սինուս կոսինուսներ բարդ ենք, բան է, լավ հատուցներ լինում այն ժանակ, որ ֆունկցիան մեզ նորմալ պարաբերական է լինում, ինքը պարաբերական է լինում, անընդհատ է լինում, հա, այսինքն
Կարա՞ք նա պարբերական ֆունկցիա օրինակ ասեք, որ ինքը անընդհատ չի օրինակ։ Tangens x-ը։ Tangens x-ը օրինակ կամ ասենք, ոչ թե ասենք, այսինքն այստեղ ինչ-որ sense մի բան լինի, հա, այստեղ sense մի բան լինի, այսենք sense իշտի այդտեղ։ Էսի մեր ասենք a-ն լինի, հա, այսի չգիտեմ b-ն լինի, ու փորձեմ էսի կրկնեմ, եթե էսի կրկնեմ, ես ինչ կստանամ։ Ասենք էս a-ը հաճոցում սկսեմ հա ամբողջ երկրի վրա կրկնել։ Քան հաջորդը պետք է էսի դնեմ, հա, ասենք էսի sense մի բան կլինի, հա, մինչև այդտեղ ասենք, չգիտեմ։ Հիմա այսպես էստեղ կտրվում է, հա, ինքը։ Հիմա երբ որ, այսինքն այստեղ որ պարբերական եմ սարքում, այնպես ինչ որ բաներ է առաջանում, հա, որ այսպես կտրված է լինում։ Ու տենց, ասենք եթե ես տենց ֆունկցիա վերցնեմ, որ սենց է, հա, տենց կտրված է լինում, ու իրան կրկնեմ, ինքը արդեն այն լավ պայմաններին չի բավարարի, չէ՞, ասենք ես այնտեղ որ ուզում էի ասենք եթե որ վերլուծի կանեի սինուսով կոսինուսով վերլուծի, այնտեղ դաժը ինչ-որտեղ ածանցել էի ուզում եւ այլն, էլի։ Այսինքն լավ կլիներ իհարկե որ վերցնեի այստեղ էսի սրայդ կանոր կպներ, հա, այսինքն իսկ էսի սրայդ երբ կկպնի։ Եթե որ ես կսկսեմ ֆունկցիան ինչա պայմանի բավարարի։ Սկիզբ ու վերջը նույն գետում լինի։ Ահա, այսինքն f-ն լինի հավասար f-ի, հա, եթե ես y-ը հավասար f-ի ֆունկցիան, հա, ես կետում արժեք ու ես կետում արժեքը հավասար լինեն, հա, ժամանակ ես կգամ իրան տոնց չոտկի կպցնեմ։ Լավ։ Հիմա եթե բան անենք։ Շատ չենք խոնալու, որտեղ էս ինտուիտիվ մի բան եմ, հա, ուզում ձեզ հասկացնեմ, ուրեմն դա հետեւյալն է։ Եթե ես վերցնեմ ինչ որ մի հատ sense a բան, ասենք sense signal եմ, հա, վերցնեմ, ասենք էս x0, x1 եւ այլն, ինչով էս x-ը -1-ը սիգնալն եմ վերցրել։ Վերցնելու ուզում եմ դիսկրետ ֆուրիեր ձևափոխություն անեմ։ Այս այսքան էս դիսկրետ ֆուրիեր ձևափոխությունը լիմա տեսություն կա, էլի, հա, տենց էս ամեն ինչ չեմ ուզում խորանանք, էլի, որ ստեղ էսի իր բանը, էս դիսկրետ ֆուրիեր տրանսֆորմը իր լավ հատկությունները կպահպանի այն դեպքում, երբ որ i-s լինի այն նախորդ սիգնալի, այն սիգնալի կտոր, ասենք ես վերցրել եմ այս բանը, չէ՞, ես իմ հոսացած այդ մասերը եմ բաժանել, հա, ինչ որ, ու վերցրել եմ ասենք IS կտորը, հա, ասենք IS կտորն եմ վերցրել, այսի հետ x0-ից xn-ը մինուս 1-ն է, սո այսի իր լավ կտոր բանը կպահպանի այն դեպքում, երբ որ այսի լինի այդ այն սիգնալից, որով մենք վերցրել ենք, դրա ինչ-որ պարբերականության կտորը լինի, այսինքն այս x0-ից xn-ը մինուս 1-ը լինեն նախորդ սիգնալը, որը որ մենք վերցրել ենք, դրա կտորն ենք վերցրել, այդ ինքը լինի դրա պարաբերականության ինտերվալ։ Ինչ է ասում պարաբերականության ինտերվալ, որ ասենք ես շատ պարաբերական ֆունկցիա ունենք, սա ինչ-որ մատ կտորը լինի, էլի, չգիտեմ, ստեղից ստեղը լինի կամ ինչ լինի։ Կամ պարաբերական հենց պարաբերական ֆունկցիայից ինքը այդ վերցած լինի, ասենք ինչ-որ մատ ֆունկցիայից լինի, որի պարաբերականությունը n-ն է։ Ինչ-որ մատ սիգնալից վերցած լինի, որի մատ որի պարաբերականությունը հենց n-ն է, էլի։ Բայց ենք սովորական սիգնալի դեպքում տենց բան չենք ունենա, էլի։ Կտեղա սովորական ինչ-որ սիգնալ վերցրել ենք, հա, դրա այդ n հատն ենք վերցրել, մենք տես բան չենք ունենա, որ ինքը հենց այդ n պարաբերական լինի, էլի, որտեվ հա մենք վերցրել ենք ինչ-որ ասենք 50 միլիվարկյան կտոր, հետ փաստաթուղթը որ 50 միլիվարկյանը պարաբերական լինի, հա, ինքը։ Այսինքն այս դիսկրետ ֆուրիեր ձևափոխությունը իր լավ հակույցն է չի պահպանի, էլի, այսինքն անալոգով են, հա, խոսում, ոնց որ ընդեղ մենք ուզում ենք նաև պարաբերական ֆունկցիա, հա, որ երաշխիքեմ, որ ես կարողանամ վերելուցեմ, ստեղ էլ բառնա որ պետք է լինի, ինքը պարաբերական ֆունկցիա մի հատ կտոր պետք է լինի, հատ պարաբերականության կտոր պետք է լինի։ Հիմա հարց ես, բա ի՞նչ անենք այդ դեպքում, էլի։ Հարցս հասկացել եք ժողովուրդ որնա։ Այսինքն ո՞նց անենք, որ ես x0-ը x-ն -1-ը գանչումած սիգնալից, որի բանն է, հա, որի համար ինքը տենց պարաբերականության կտորը։ Այսինքն մեկ բան հասկանանք, հա, էսի a սիգնալն է, էսի b սիգնալն է, իրականում b-ն եկել է a-ից, բայց ինքն ընդդում է հետևյալն, արդյոք գոյություն ունի ինչ-որ մի հատ տենց բան, բեշտիղ սիգնալ, որի, ասենք, որի համար այս բեն հանդեսանա պարաբերականության ինտերվալ։ Տենց բեշտիղ կա։ Ունենք այդ բեն կրկնենք, չլինի։ Բեն ինչ անենք։ Կրկնենք։ Բեն վերցնենք, կրկնենք, այսինքն վերցնենք ոչ թե այսին նայենք, հա, այլ վերցնենք սրան ինչ-որ մի հատ կտորը, այս սիգնալը ինչ-որ մի հատ կտորը, վերցնենք տենց x1, xn-1, ու սենց կրկնենք իրան, հա, x1, xn-1, ու ստեղեց էլ ես դեպի ես կոմ, հա, n-1, սենց, x0, ու սենց, վերցնենք սենց կրկնենք, ամբողջ ձեթի վրա, հա, ամբողջ ձեթ հետ ինդեքսների վրա վերցնենք կրկնենք։ Հիմա այս դեպքում սա հանդիսանում է, հա, այդ պարաբերականության ինտերվալ։ Իսկ ո՞նց անեմ ստեղ, որ հիմա ստեղ ո՞նց անեմ, որ այն նախորդի հետ բաները չառաջանա, այսինքն որ
գալիս էր սենց, այսինքն այս կետերը իր հավասարն են։ Այսինքն որ գան չոտկի կպնեն իրար, էլի։ Իսկ չեն կարա մի հատ ինչ-որ կետ ավելացնենք այդ առաջինի հավասար, հետո կրկնենք ոնց որ։ Հա, բայց որ առաջինի մի հատ կետ հավելացես կրկնես, այդ կետը պետք է շուտ լավ սիրուն ավելացնես, էլի։ Չգիտեմ, այդ x-ը մինուս 1-ը որ ընդեղ ավելացնես տեղ, ասենք ստեղ մի հատ x-ը մինուս 1-ը ավելացնես, կարող է որ լսես, այդ հետո այս audio-ն վերականգնես լսես, կարող է ինչ-որ թխկոցներ լսես, էլի։ Դա փոքր արհեստական բան է, էլի, ավելացրել, էլի, կարող ես ինչ-որ թխկոցներ լսես։ Այն S0 որ ասում էին քը, որ ոնց որ առանքն էր իրաց միջնակիներ, դες չեն կարա։ Չհասկացա, չհասկացան ուրից։ Այդ ընդհատման կետերի ոնց որ միջին թվաբանականը։ Ահա, ահա։ Տենց որ անենք։ Բայց դեռ էլի, բայց դեռ ոնց որ տենց ինչ-որ բանով կարանք, հա, տենց որ ոնց որ մոտավոր մի բան կանենք, բայց դեռ չժգալի դա ասենք, ես կարամ նենց անեմ, որ բանը լինի։ Այս ծայրը վերստեմ ինչ-որ ձև հավասարացնեմ։ Այի մեջից ընենց հատվածը վերցնենք, որ այդ x0-ն ու x-ը մինուս 1-ը իրար հավասարել են։ Նայ, դու ֆալյուբը այս սաղ հաստատի համար այս նույն գործողությունը պետք է անես, հա։ Այս սաղ ինչ որ կան նույնը պետք է անես, ու հասա դրանից ինչ որ մեկը չի բավարարելու, կամ շատերը չեն բավարարելու դրան, էլի, որ հավասարել են։ Դու ինձ չի մի հատիկի համար ես անում, այլ սաղի համար պետք է անես։ Մատ ինչ որ բանը, ժողովուրդ, մի մտածեք, որ կարող զատ բան եք ասում սխալ, ինչ որ տենց ես հիմա որ ասեմ, այս ոնց է, ես դուք ո՞նց կարողացեք բա ոնց տենց, էլի։ Վերցնենք սիմետրիկ դնենք այս կողմից։ Վերցնենք սիմետրիկ, ինչ որ մի հատ ձեզ ա վերցնենք սիմետրիկ դնել այս։ Իսկ ոնց ասենք, լավ, եթե բայց լավ բան ես ասում, մենա, ոչ թե վերցնենք սիմետրիկ դնենք, կարանք էսի ինչ որ ձեզ սիմետրիկ սարքենք հենց, էլի։ Ինչ որ ձևով։ Ասենք ժողովուրդ, ես վերցնեք եք վերցնեմ, ասենք դա ֆունկցիա, հա, ասենք սեղ այդ կետերն են, հա, ասենք 0, 1, n -1, ու մատ ֆունկցիա ֆունկցիա վերցնեմ։ Ասենք մատ ֆունկցիա վերցնեմ, այս ֆունկցիան ի՞նչ է, 0-ում ես արժեքը, 1-ում ես, ինքը դիսկրետ է, հա, իրականում։ 2-ում ես արժեքն ասենք եւ այլն միջով ստեղ։ Ու այս համով էսի բազմը պատկեմ։ Ինչ կլինի այդ դեպքում։ Այդ ծայրակետերը նույնը կմնա, որտեղ ունի 0-ը, հա, այդ ծայրակետերը։ Ահա, ծայրակետերում 0-ը, ծայրակետը ես կ0-ը ասեմ, հա։ Հետո այս մասերն է ինչ որ գործակցով կբազմապատասխանեմ։ Ինչ որ գործակցով կբազմապատասխանեմ մյուս մասերն էլ։ Լավ, այսինքն հիմա դուպը ինչ որ ես մի բան եմ անում, հեսա կասենք թե այս ունեցանով սրա ամենառաջի վատը որն է, ժողովուրդ, ու մենք էսի բազմապատկում ենք։ Որ զրոյով ենք բազմապատկում ինֆորմացիա կորումը։ Ահա, ինֆորմացիա կորս, ինֆորմացիա ենք, հա, կորստում, այսինքն ստեղ ինչ-որ ինֆորմացիա ենք կորսնում, կորսնում, ստեղ ասենք այս միջոցը մենք թույլատրում ենք եւ այլն, այս մեջտեղը ասեմ ոչի բան չի փոխվում։ Լավ. Բայց համաձայնենք, հա, որ եկեք այսպես համաձայնենք, որ եթե ես անով բազմապատկենք, այդ բարբերականության խնդիրը կլուծվի, հա, որտեղ ես կետը ես քիչ աստեմ ներքև, ես մի քիչ ես ոնց սեղ 0 կսարքեմ, հա, ու ապա ես ցենք կարողանամ սկրկնեմ, հա, նույն ձևով։ Այսինքն եթե ես ուզում եմ, որ f-ը, եթե ասենք որոշված է ab-ում, հա, ab-ը ստանում է r, եթե ուզում եմ f-ը այդ բարբերական սարքեմ, ես f-ն հավասար f-ը պետք է ունենամ, էլի։ Ստերը հենց այդն է, որ ես վերցնում եմ 2-ը սարքում 0 օղակի, բայց 4 սմուֆ եմ սարքում 0, էլի, ինչ որ տենց բողոք ձևով եմ սարքում 0, էլի, որ նենց չլինի ինչ որ տենց հենց այնք մենակ, ասենք ոնց կարա յանեի, կարա վերցնեի ես ցանկ 0-ով բազում պատկեի, հա, օղակի, ինչ ծո մնացածը վերցնեի ես հենց հաստատում։ Խի օրինակ տենց չեմ անում, էլի, այսքան սրա փոխարեն է 0-ի մինչև n -1-ն, ստեղ վերցնեի ես ֆունկցիան, ու ստեղ էլ 1 վերցնեի։ Կարա ես ցանկով չէ բազում պատկեի։ Այսինքն որ սահուն ձևով, հա, այսինքն մեկից մյուս հասնելը սահուն ձևով լինի, էլի, որ ասենք բան բազան, պատկեք հետո որ փորձեք լսել, այնտեղ հատ թխկոցներ եք լսելու ասենք, էլի, որ հատ թխկոցներ եք լսելու։ Հիմա նայեք, լավ։ Այսինքն ինչ ասենք, այսինքն որ վերցնենք, այսինքն որ վերցնենք այս կտորը, իրան բազմապատկենք window function-ով, այսինքն window function-ը ենք կոչում, ժողովուրդ։ Window function։ Սամի կանտենս window function-ը մասին կխոսենք։ Տաբը window function-ը կան։ Ինչո՞ւ որ բազմապատկում ենք դա։ Այո, ինչո՞ւ որ բազմապատկում ենք, սա կոչվում է window function։ Հիմա մի հատ sense, ուրեմն ժողովուրդ, եկեք մի հատ sense-ը մտե բան ասեմ, դի կարա Google-ը նեք դրա մասին ավելի մանրամասն կարդաք, այն problem-ը, որը որ առաջանում է այն ժամանակ, երբ որտեղ բաբելական կտոր չի լինում, այդ բաբելականությունը չի կապվում կոչվում է spectral leakage։ Այսինքն spectrum-ը աղքատ է ալում, այն spectral leakage-ն դրան ասում։ Այդ կարելի է, ոնց ես միշտ մի հատ բանկ link-ը գտնեմ, կուղարկեմ դրա մասին կարծակ ավելի մանրամասն։ Ոնց դա հաշվում եմ շատ լավ link-ը կար, եթե մի հատ կուղարկեմ դուք կնայեք։ Լավ, այսի կոչ, այսի հասկացանք, այսի կոչվում է spectral leakage, այս spectral leakage-ից խուսափելու համար, հա, այդ բանը
աղքատիկ չլինել իր սպեկտրումը, էլ ասենք որ դու դա approximation-ը ոնց որ լավ հատկություններ ունենա, էլի մենք պետքա որ պարաբերականություն ունենանք, այսինքն ոչ թե պարաբերականություն ունենանք, այլ ինքը եկած լինի պարաբերական կտորից, էլի այդ հենց այն պարաբերությամբ ինչ որ մեր բանից ինքը եկած լինի։ Հիմա եկեք մենք հասկանանք, ասենք այս ինֆորմացիան թուլանում է, հա, այսինքն եթե վերցնում ենք բազմապատկում ենք այդ բանով, վերցնենք բազմապատկում ենք այս ֆունկցիայով, ինչ որ տես ինֆորմացիա թուլանում, բայց լավ կարող է բանը ոնց որ ինչ որ մի բան կա, որ օգտվում է դրան, որ հա թող թուլանա, էլի մեր ռեջը չի, ասենք կարող է այս օվերլափը վերցնելը դրան օգտվում է ժողովուրդ, դե ոնց որ այդ ինֆորմացիան ուրիշ բանի մեջ ունենք, հա, հիմա պատկասեք այդ բազմապատկեցի window function-ով, հա, ասենք այդտեղ ո՞ր մասն է թուլանում, հա, այսինքն այս մասը ասենք թուլանում է, հա, ինչ որ հիմա եթե հաջորդի համար ես նայեմ այս window function-ը ինչա լինելու, այդ մասը էլի այնպես թուլացած կլի, բայց ընդհանուրը որ նայենք գումարային էլի կգա բալանսի էլի, ահա, այսքան էլ ասենք ինչ որ մի հատ բան կլինի, հա, ասենք հիմա ասենք եթե ես նենց վերցնեմ, որ ասենք այսրա ու այսրա գումարը լինի հավասար 1, կամ այսրա ու սրա գումարը լինի 1, այսքանց գումարը լինի 1, այսինքն որ բան վերցնեմ, այդ գումարը լինի 1 ինչ հանշանակում էլի, որ ասենք ես վերցնում եմ ստերմատ կետ կա, հա, ասենք x 16-ն է, ես x 16-ը միտեղ մի հատ ուրիշ բանով եմ բազմապատկում, հա, այս window function-ը մի հատ ուրիշ կետով եմ բազմապատկում, այն նույնը էլ այդ x 16-ը մի հատ բազմապատկում w2 շտիխով, եթե ասենք ստերեցյան հաշվի եմ առել x 16-ը մից հաշվի եմ առել այս նախորդ այս Fourier diapersion-ը հաշվի եմ առել ասենք 1/3-ով, ու եթե մյուսում հաշվի եմ առել x 16-ը 2/3-ով, շատ լավ արդար է, հա, այսինքն նենց չի, որ այս շորտենց ինֆորմացիա են կորցնում, էլի համաձայն եք դրան, այսինքն այսինքն թե ասենք window function ունենամ, այսինքն թե window function կարողանամ սահմանեմ, չէ, որ sense եթե դնեմ sense, եթե is mass-ին ես գումարեմ is mass-ը, ստանամ 1, այսինքն թե ես հաջորդը sense-ը գալու, հա, կոնվերտնա s, եթե գումարեմ այսրան, ստանամ 1, չնա տես window function-ը ինձ պետք, թե տես ինչ-որ բան կարողանամ անեմ, լավ կլինի։ Հիմա օրինակ եթե նայենք այս ֆունկցիան, որը կոչվում է honey window function, բարձում ես բավարարում այդ պայմանին, ինձ տեսեք ինքը discrete բան է, հա, versus sinus 4x pn-ներով n-ը 0-1-ից մինչև n-1, այսինքն n հատ թիվը, հիմա եկեք պատենանք այստեղ հիա բավարարում դրան, sinus 4x pn n-ներով ենք, հա, versus-ում, որտեղ n-ը 0-ից մինչև n-1 է, լավ, հիմա ասենք is կետը, s կետը ասենք որն է ալնել, լավ, եկեք ասենք ապսկզբից սկսենք, հա, այսի 0-րդն է, մեսրան ի՞նչն եմ գումարելու, ինձ ի՞նչն է պետք, եսի օմեգա n-ն է, հա, ես ի՞նչ պայման եի ուզում, օմեգա 0-ին գումարած ի՞նչը լինի հավասար 1, բան չի լինում, ամբողջ մասը ինքեսի չի լինում, դրա համար սրա համար ի՞նչ պետք է ալնի, ես պետք է այս 0-ն, չէ, այստեղ 0-ն այս սրան գումարեմ, չէ, այս սրան պետք է գումարեմ, լավ, այսքան եկեք մոտ n-ը վերցնենք, որ ամբողջ մասերից խուսափենք, հա, տուպը, ուղղակի եկեք n-ը վերցնենք, բան, կենսթի վերցնենք, հա, ինչ որ կամ, լավ, n-ը ենթադրենք զույգ թիվը, ժողովուրդ, n-ը ենթադրենք զույգ թիվը, ապա ի՞նչ ենք ունենալու, ուտ խուսափենք էլ այդ ամբողջ բաներից, եկեք սա հատկությունը հասկանանք, օրինակ ես եթե վերցնեմ այս օմեգա n-ին գումարեմ, ասենք օմեգա n կեսից հանած n, օրինակ ի՞նչ կունենամ, սենց մի բան, ես եկեք հաշվենք, ենկեսից գումարած են, հա, գումարած են, ասենք վերցնենք, ի՞նչ եմ ունենալու, սինուս քառակուսի, սի քառակուսի, հա, սինուս քառակուսի pn n-րդ պլյուս սինուս քառակուսի pn n-րդ n-ի փոքրատառ n-ի տեղը տեղածած ենկեսից գումարած են, մենք ինչի անելու հավասար ժողովուրդ, ննելու cos-ը դառնալու ոնց որ, որ սենց բացնենք սենց քառակուսի pn n-րդ, դա ի՞նչ է անելու, սինուս քառակուսի pk-ս է լինելու, հա, ոնց որ թե պլյուս pn n-րդ, իսկ ես ինչի է հավասար, դա cos-ն քառակուսի pn n-րդ, հա, cos-ն քառակուսի pn n-րդ, հա, այդտեղ պլյուս cos-ն քառակուսի pn n-րդ, որն էլ հավասար մեզ, այսինքն թե սրան ասենք n-ը եթե զույգ լինի, հա, ասենք սրան ես գումարեմ սա, հա, ստանալու եմ 1, դու սրան այս հաջորդին գումարեմ ես, ստանալու եմ 1, սրան գումարեմ այս մեկը, ստանալու եմ 1, ինքը պատասխանը եթե այս սրան գումարում եմ այս իր տակը դրած, հա, այսպես որ գումարում եմ, ասենց այս ամ1-ը իր մյուսին ասենց գումարում, սա 1 է ստացվում,
Այսինքն ստեղ այդ window function-ը որ բազում մատքն է, ինչ-որ ինֆորմացիան այդ կոնկրետ այդ բանում փոքրացնում ենք, հա, կոնկրետ այդ Fourier ձևափոխություն անելու կտորում փոքրացնում ենք, բայց մյուսում էլ արդեն է, եթե այնտեղ շատ փոքր է եղել, այնտեղ ահագին մյուսում ահագին մեծ է եղել այդ մասը։ Ու եթե ամենաբանը նայենք, ասենք այս կետում այդ ֆունկցիայի արժեքը ինչ է լինում, այս ֆունկցիայի արժեքը։ Որ կետում։ Այս կետում։ Բան, այն կես կետը, որ տեղադրենք, հա, այն կեսը, որ տեղադրենք, 1 ենք, չէ՞, ունենալու, սինուս պի կես ենք ունենալու, որի քառակուսին 1 է։ Այսինքն, ինչ է ստացվում, եթե ես վերցնեմ այդ իմ բանը, հա, այդ կտորներս, ես իմ այդ աուդիոն է, հա, ես գալիս եմ սենց, ասենք, ես սենց բաժանել եմ, հա, ասենք, դեկո սենց շրջգրից հավասար, սենց overlap-ով գնացել եմ, ու ստեղ վերցնում այդ window function-ը, ստեղ ճանով եմ բազում պատկում, ստեղ ճանով եմ բազում պատկում, այս սենց գումարը 1 է լինում։ Այսինքն այս ինտերվալը նենց է մի անգամ եմ էլի հաշվի առնում։ Նենց չէ, ինտերվալը ոնց որ երկու անգամ եմ հաշվի առնում, էլի։ Հիմա այս window function-ը որ նկարենք, հա, այս ոչ մի բան առնելու, հա, ծերում 1 է լինելու, իր այս սա Fourier ձևափոխությունը ինչ-որ սենց տեսք առնելու, կարելի է այս գցել, հա։ Գցել դնալ, որ այս տեսք առնելու։ Ու նայք, լիքը window function-ներ կան ժողովուրդ, ասենք հանի window function, տենց համինգ window function, ամեն մեկ ինչ-որ մատ ուրիշ բանի համար հա ստեղծված, որ Wikipedia-ն նայք, հիմա էլ չեմ ուզում դրանց մեջ խորանանք, ուրախ գրած է, ունակ եսի պատասխանատուա սրա համար, հա, եսի պատասխանատուա սրա համար, բայց ասենք նենց չէ, որ ինչ-որ task-ում ասենք համինգ հան օգտագործել կամ համինգ, տենց շատ մեծ փոփոխություն է տալու էլի, հիմա օրինակ ինձ կասեք այս համինգ window-ի ու այդ հանի window-ի տարբերությունը։ Ինչ որ գործակցով բազմապատկածա, ոնդե ինչ որ անկյունն է փոխած։ Անկյունը փոխած է, որ հա չէ, զուտ բանը աշճանի իջեցում է արած։ Ուհ։ Ոնդե միտեղ ասում է, միտեղ ասել ոչ 25-46-րդ 1 cos 2π(n) n-րդ։ Հիմա ասեք, որ աշճանի իջեցում բանը ձևը գրենք, ի՞նչ է լինելու։ Նույն սինուս քառակուսի 2 անգամ։ 2 անգամ, չէ՞, սկան 2 անգամ, նելա սինուս քառակուսի π(n) n-րդ, հա։ Ինչ է գալու, 25 բաժանած, ստեղ ինչ անում, 23, հա, ոնց որ թե սինուս քառակուսի π(n) n-րդ, ինչ որ sense մի բան ա լինելու։ Ու այս ինչով է տարբերվում ընդդեղից, մենակ էս գործակցով, հա, ասենք այս հանգը, այս կենթանից էս գործակցով ավագի տարբերվում, էլի։ Ու այս ինձ գրած, հա, Wikipedia-ն, ես ունեցա, որ հիմա չեմ այդ հիշում, չեմ կարա ասեմ, հա, դες այդ գործակիցը ասել ինչի համար է հատուկ ստեղծված, էլի, այս որտեղից էլ է կես գործակիցը։ Բայց կարա Wikipedia-ն նաև գրած է։ Ես ասել ինչ որ sense բան, հա։ Դա բսես պրոգրամն է, այս մասին արդեն խոսացինք։ Հիմա այսինքն, եկեք բան անենք, հա, մի քիչ այս սիգնալ պրոցեսինգ այն այս մասը մի պահ համփոփենք։ Ուրեմն, այստեղ երբ որ գալիս է ձեր ինչ-որ մի հատ task, որտեղ audio-ների հետ է գործանում, ո՞նց են այդ audio-ների հետ գործանում, եթե ուզում եք Fourier domain-ում գործանեք։ Վերցնում եք այդ audio-ները, հա, բաժանում եք sense, ասենք ինչ-որ overlap-ով մասերի, նախ վերցնում եք 30 միլիվարկյան, օրինակ, ու 15 միլիվարկյան overlap-ով։ Այս սաղ overlap-ը 15 միլիվարկյան են դարձնում, կես-կես գնում եք, օրինակ։ Ամենակ Fourier ձևափոխություններ, հա, ամենակ Fourier ձևափոխություններ, ու այդ Fourier ձևափոխությունը, որ անում եք, այդ Fourier ձևափոխությունը անում եք, իրենց մոդուլներն եք վերցնում, հա, այսինքն այս մեթոդատ x-երը, որ ստանում եք, հա, ամեն հատ ինտերվալի համար, x-ը մինուս x-ը ստանում եք, իրենց մոդուլներն եք վերցնելու, ասենք այս մոդուլները տալու եք ձեր ցանցին կամ ձեր ինչ-որ machine learning-ի մոդելին եք տալու, հա, ու ընդդեմ ինչ-որ պատասխաններ ուզեք։ Ու իհարկե այդ ամենը, հա, այդ window function-ները չասեցի, հա, այդ window function-ներով։ Դուք ստացաք window function-ներով բազում պատկերել եք։ Հիմա մի հատ հարց է։ Բախենք մենք վերցնում մեր բանին, մեր ասենք ցանցին, մեր machine learning-ային մոդելին, տալիս Fourier domain-ում, այլ ոչ թե տալիս ենք սովորական time domain-ում, հա, այդպես ժողովուրդ եկեք դա ֆիքսենք, որ եթե ես ասեմ time domain, հա, այդ time domain հասկացողությունը թե ժամանակի ընթացքում ոնց է փոխվում, հա, մեր խոսածած այսքան այդ սովորական բան փոքրատար x-երն են, հա, որոնց էլ ինչ-որ sense խոսում եմ, էլի, ես այ դրանք են էսի, այսի time domain-ն է, իսկ էսի կոչվում ասեմ Fourier domain։ Հիմա իմ հարցը էսի, խեմ ես time domain-ում տալիս իմ ցանցին, այլ ոչ թե խեմ Fourier domain-ում տալի, այլ ոչ թե time domain-ում։ Դրան լիքը պատասխաններ կան, հա, այնպես խառը պատասխաններ կան։ Հիմա ուզեմ ինչ-որ մեխանիզմով ինտուիտիվ հարցեր ասել։ Երևի տենց ավելի դժվար է ինքը հասկանա ինչ է էսի։ Ինչ-որ խի պիտի ավելի դժվար լինի, ասենք։
Ոնց որ մի դեպքում տանք իրան նկար, ասենք ջոգի էս ինչ նկարա, ու մյուս դեպքում էլ ասենք իրան բարտանք, ասենք շուն, ինքը հասկանա այդ ինչ արա։ Դեսը ես կարամ եկա, ես ընդեղ ես նկարը ոնց է առաջանում, ես փոքր-փոքր մասերի եմ բաժանում, հետո փոքր-փոքր մասերից ես նրանք արդեն նոր նկար եմ ստանում, հայ սպեկտրոգրամը։ Դեսը բաժանեմ փոքր-փոքր մասերի ու դարձակ շար եմ ուղակի տենց։ Նկար կստանում, չէ՞ էլի։ Շորտ հիշում եք, մենք որ սիգնալ պրոցեսինգը սկսեցինք, մի հատ նախադասությամբ սկսեցինք, հա։ Ասենք եթե time domain-ում ես sense մի հատ սիգնալ բաց թողեմ, sense sinus ասենք բաց թողեմ, մենք ինչ կլսենք։ Մի հատ դու ենք լսել, ինչի՞ց է գալի, որ տենց ենք լսելու։ Որտեվ իրա Fourier transform-ում մենք դիտակ։ Որտեվ մենք Fourier ձևափոխությունում ենք լսում, չէ՞, Fourier domain-ում ենք մենք լսում, այսինքն այն շրջապատը, ինչը որ մենք կատարվում ենք, մենք հասկանում ենք դա մեր ուղևով, հա, այն ինչը որ մենք բան ենք անում, հասկանում ենք, ըմբռնում ենք, բայց մենք սա Fourier domain-ում ենք լսում, հա։ Մենք որ կարող ենք այս մարտոզենից իշ մարտոզենից տարբերենք, որ մենք կարողանում ենք ասենք, չգիտեմ, թղկոցը ինչ որ մատ լացիզենից առանձնացնենք, այդ մենք այդ ամենը կարող ենք անենք, մենք սա էլ Fourier domain-ում ենք կարող անենք, էլի։ Ու մենք էլ որ սարքում ենք հենց artificial intelligence, չէ՞, այսինքն այդ առումով, հա, եթե մենք ասենք այդ ամենը այդ domain-ում ենք անում, ոնց որ ահագին տրամաբանական է, ինչ որ մենք տալիս ենք իրանց այդ բաներին, այդ ցանցերին կամ ինչ-որ տենց այդ artificial intelligence-ի մոդելներին, էլի ոնց որ ոնց մարդն է հասկանում, տենց էլ իրան փորձենք հասկացնենք, էլի։ Դա նախ առաջին։ Լավ, երկրորդը, ասենք, next, ոնց որ շատ բան է, հա, ասենք ես նկարեմ, որ ես ինձ ասենք sense բաներ եմ գծում։ Դուք ցեր ինչ եք հասկանում, էլի, ստերից։ Ես նկարեմ, որ ուղղակի նայում եք, ինչ եք հասկանում ստերից։ Ոնց որ տեղը պետք է ձայնը բարձրանա։ Այսինքն որ դեռ ցանը բարձրանա իշտի, չէ՞, ասենք մաքսիմում է տեք հասկանում ստեղից։ Իսկ եթե նայեմ եք ընդդեմ սպեկտրոգրամին, ընդդեմ ինչ եք հասկանում։ Զուտ նայելով, հա, թե ինչ հաճախական հաճախություններով է խոսացել։ Դե այսքան ստեղ ասենք, եթե օրինակ նայելով բան, ասենք դնաք ստեղ օրինակ մարդ է, հա, սկզբում պիտի որ օրինակ մարդ խոսացած լինի սկզբի մասում, հա, ոչ չգիտեմ, ինչ որ sense ֆունկցիոնալ հաճախություն, ասենք ինչ որ լիքը ավելի շատ բան, հա, կարող եք հասկանալ, մենք անգամից այս դրան նայելուց, էլի։ Այսինքն շատ ենք տարբեր հաջորդը այն է, որ օրինակ մենք Fourier ձևափոխություն ենք անում, որտեղ եկեք եթե նկատենք, հա, որ մենք երբոր ցանցերին տալիս ենք այդ մոդելներին, որ տալիս ենք հիմնականում, էլի եմ ասում, հիմնականում տալիս են սպեկտրոգրամ, էլի։ Իսկ սպեկտրոգրամը ու բան ինչով են իրարից տարբերվում, սպեկտրոգրամն ու Fourier ձևափոխությունը, էլի, այդ short-term Fourier transform-ը։ Որ մենք այնտեղ ֆազերը կցում ենք, հա, սպեկտրոգրամի ժամանակ։ Այսինքն մենք վերցնենք ոչ թե այդ ամբողջ X-ը, որոնք իրանց բան, հա, մոդուլ անգամ Y-ի ինչ որ if-ի աշճան են, հա, մենք այդ արգումենտները կցում ենք, այդ ֆիերը կցում ենք ու դա առանց դրա ենք տալի։ Դեռ այդ ֆիերը շատ քաոտիկ ինչ որ բաներ են, հա, այսինքն ինչ-որ մտից քաոտիկ մաս հանում ենք, նոր ենք տալի բանին, էլի։ Մեր մոդելին, որ փորձենք ինչ-որ մի բան հասկանանք։ Լավ, այսինքն այդ Fourier domain-ը ինչ որ տես լիքը հատապելություններ ունի, բայց էլի եմ ասում, որ նաև ռեսուրսներ կան, որ արվում են ոչ է դրանով, էլի, ես վերջերս Facebook-ը այդ noise cancellation-ի մեթոդ ծածեր հանել, որը որ ինքը անում էր տենց time domain-ում, հա։ Այսինքն time domain-ը տալի ցանցին, ոչ թե բան էր։ Ոչ թե այդ իրա Fourier domain-ը, հա, այդ short-term Fourier transform-ը։ Լավ, հիմա մենք էլ մի բանից խոսանք։ Ուրեմն, ասում եք այս հաճախությունները, ասում եք ինչ-որ մարդու ձենի այդ temper-ի կամ ինչ-որ տենց հաստության բարակության համար են, հա, պատասխանատու։ Հիմա ասենք, ես որ մենք լսում ենք, հա, ասենք ես այսպես խոսում եմ, ասենք որ մի միկրոֆոնով մի ուրիշ ցենա, մի միկրոֆոնով ինձ ուրիշ ցենա, հա, ինչ որ տենց տարբեր միկրոֆոններով մարդու ձենը տարբեր ձևով, հա, հնչում։ Այդ տարբեր ձևով հնչելը որտեղից է գալի, այդ հաճախությունների հետ ի՞նչ է կատարվում։ Կորուստները ալում։ Հա, ինչ որ կորուստները ալում կամ ինչ որ դեգրադացիան, իսկ այդ դեգրադացիաները ո՞նց են լինում, էլի, ասենք։ Այսինքն ընդհանրենք էսի իմ ասենք էսի այդ իմ ձենի սիգնալը, հա, սիգրոմեկի քսենը, իքսը մինուս մեկ, ինչ որ փոփոխությունը, հա, ենթարկվում։ Այդ փոփոխությունը ենթարկվելը որն է։ Ասենք առանց եկան թե ինչ որ թվով է բազում պատվում, հա, պրոստը C0x1, C0x0, C1x1, ասենք C մինուս 1, X մինուս 1։ Ասենք այդտեղ որ հաճախությունը ասենք պատասխանատու այն ձենի հաստության համար, հա, ասենք այդ pitch-ի մասը որ կա, ասենք այդ pitch-ի հանդոսան հաճախությունը կարող է գործակիցը բանը իշնում է, հա, ասենք այդ միկրոֆոնը որ անցնում է, ասենք եթե տարենք x1-ն այդ pitch-ի համտասխան այսպես մեթոդալ x-ն են, հա, ասենք այդ Fourier գործակիցն են, ասենք եթե էսի պատասխանատու այն այդ pitch-ի համար, հա, pitch-ի գործակիցը, այսպես կարող է դրան իջացնել։ Որ ցեն դրան իջացնի, այդ ինչ կնշանակի, որ այդ ձայնի այդ
տանը, հա, այդ հաստությունը կարող է մի քիչ բարականա կամ մի քիչ կամ ավելի հաստանա կամ չգիտեմ, հա, օրինակ։ Լավ։ Այսինքն ի՞նչ է արվում Fourier domain-ում, հա, այդ որ ու ինտուիտիվ տենց հասկացանք, չէ՞, այնքան շատ թվով բազմացում, մեծացնում, փոքրացնում, այն շատ տենց մի բան արվում։ Այսինքն այդ Fourier domain-ում վերցնում ենք երկու սիգնալ իրար տենց բազմապատկում ենք, հա։ Իսկ երկու սիգնալ Fourier, այսինքն այս C0 C1-ը, հա, այս C0 C1 C1-ը դուք տես բազմապատկում ա հա կոմպոնենտ ավ կոմպոնենտ բանի հետ էս x0 x1 էս ասկանիշը բանն ա հա բազմապատկում էս ոնց որ հասկանանք կոմպոնենտ ավ կոմպոնենտ էլի x0 x1 xn-1-ի հետ ա բազմապատկում Fourier domain-ում հա էս իժորդ սկսենք բան մենք որտեղ ենք տեսը ինչոր տես թեորեմ ենք է անցը convolution թեորեմը ի՞նչ էր ասում որ մեկը փոխվում է ու մյուսերը բազմապատկում են էլեմենտները։ Այդի convolution-ի սահմանումներ, convolution theorem-ը որն էր։ Շորս ոչ մեկ չի հիշում convolution theorem-ը։ Որ այդ convolution-ի բանը ձևափոխությունը, ահա, այդ ձևափոխությունների արտադրյալներ։ Այսինքն այդ բանը, եթե f ասենք convolution g-ը իմանում, ուստի Fourier-ի ձևափոխությունը իմանում, հա, այս ելնում է Fourier-ի ձևափոխություն f անկախ Fourier-ի ձևափոխություն g։ Ու սա ճիշտ է լինում, եթե ասենք բան անթա դեպքում էլ իսկ դիսկա դեպքում է, որ այդ circular convolution ենք նայում, հա, մեկը կրկնած, ասենք փաթաթած մյուսի վրա, այդ դեպքում էլ ճիշտ է լինում։ Այսինքն այստեղ ի՞նչ է գրած։ Այստեղ որ կասա Fourier domain-ը ինչ-որ բազմապատկում, եթե հետ գանք time domain-ին, այսինքն էս դուրստեղ ասենք s կտորնա, հա, s էլ s կտորնա։ Այսինքն այստեղ ի՞նչ կունենանք։ Կունենանք, որ մեր ձայնը սկզբանե որ եկել, հա, ասենք էս s-ի ընթանք այդ միկրոֆոնի բանն, հա, այդ միկրոֆոնը էս կտորնա բազմ պոդքասթն է, էլ մեր ձայնն է, հա։ Քան ջեն մեր ձայնն է ենթադրենք։ Հիմա էս f ջեն դա մեր ձայնն է time domain-ը, այս Fourier domain-ում, իսկ ջեն time domain-ում։ Այսինքն այստեղ ի՞նչ է կատարվում time domain-ում, էլի։ Քան time domain-ում ուղղակի մի հատ convolution-ն է, հա։ Այսինքն էս բանը, այդ միկրոֆոնը ասած էֆեկտը, որ ինքը ամեն մի հատ հաճախություն ինչ-որ մի թվ բազմ պոդքում տենց ինչ-որ դեկրադաստը մի բան է սարքում, էլի։ Time domain-ում դա ուղղակի մի հատ convolution-ն է, հա։ Այսինքն մեր time domain-ում մեր ձենի հետ ինչ-որ մատ f-ը փաթաթում է մեր բանին, time domain-ի ձենի հետ։ Այսինքն միկրոֆոնը ասվածը մեր ձենի վրա թողնում է ուղղակի մի հատ convolution-ի բան։ Convolution-ը մոդելավորվող ինչ-որ մատ էֆեկտ էլի։ Էս կտորը հասկանալի է, շուտ, հա, ասա պերջ։ Հա, մի հատ հարց եի ուզում, դա լավ ու վատ միկրոֆոններն էլ արդեն կախված նրանից, ինչ օդեֆ են փաթաթում մեր ցայինին, հա, այո, այո, այդ է ալում։ Հիմա ամեն լավ միկրոֆոնը որը կլինի ձեզ։ Հա, պարզ, ամեն լավ միկրոֆոնը որը կլինի։ Որը բավարարում convolution չի անա, հա։ Ահա, այսքան ոչ մի էֆեկտ չթողի, չէ՞, այսքան ոչ մի էֆեկտ չթողի, ի՞նչ լինի։ Այսինքն։ Այս կտորը լուծ չլինի, հա։ Մեկի հավասարեղնի ավելի։ Ո՞նց կտորը ասենք, հա, մեկի լինի կամ ինչ-որ հաստատուն թիվը լինի կամ չի հաստատուն, եթե հաստատուն թիվը լինի, լավ, եթե ես վերցնեմ, իմ ասած մի հատ հարց, եթե ես վերցնեմ ասենք այս բանը, այս իմ Fourier domain-ը, սա մի հատ էքսով բազմ պատկեմ, ասենք սա 5-ով բազմ պատկեմ, ի՞նչ կփոխվի դրանից։ Այնը կբարձրանա։ Հա, դու զենը կբարձրանա, հա, եթե էներգիան առաջ կլներ գումար, ասենք x-ի քառակուսի, հա, ասենք in 0-ից n-1, հիմա կլինի 25 հատ x-ի քառակուսի էներգիան, ցույց էս կփոխվի։ Այսինքն ամեն լավ այդ բանն է, որ ինքը այս բանը, այսի ուղղակի 1 լինի, հա, ասենք այս Fourier ձևափոխության, այս Fourier ձևափոխությունը ու գնի հավասար 1-ի։ Լավ, միկրոֆոնը դրանով է բաբորոշվում։ Այսը կոչվում է SF-ը, կոչվում է impulse response, հա, միկրոֆոնի։ Ու ասում են, եթե ասում են flat impulse response ունեցող միկրոֆոն, impulse response test flat impulse response ունեցող միկրոֆոն ասված է, թե նա որ Fourier ձևափոխությունը տափակ կլինի, հա, այնպես մեկը լինի, որ ոչ մի էֆեկտ չթողի։ Էտա։ Ահա ստուդիայի այն միկրոֆոնները, որը կա, որ ասենք, չգիտեմ, մարտիկ կլիպ են հանում, չգիտեմ, գնում ընդեղ դրանագրվում են, բանը դրանք սա տենց են, էլի։ Դրանք սա տենց են կամ շատ մոտիկ են դրան, էլի, կամ սրան շատ մոտիկ են։ Քո միկրոֆոնի լավն ու վատը էտի է, իր impulse response-ն է որոշում։ Նա դու ան հարցն է, էլի։ Բայց միկրոֆոնը որ պետքա ձենը բարձացնի, ոնց որ ինչի է լավ են համարվում, որ ոչի բան չի փոխում։ Չէ, նայ, միկրոֆոնը այդ flat impulse response-ը դա արդեն ձենը բարձրացնել, դու ընդեղ կարաս որոշես, հա, դու ընդեղ կարաս ինչ մի հատ թիվ ավելացնես, ինքը թող բազմապատկի։ Դա արդեն դու այդ արդեն ուրիշ հարց է, հա, միկրոֆոնը որ դու մեջը խոսում ես, ինքը արդեն գնում է դեպի դինամիկ, հա, չէ՞, այս միկրոֆոն,
Բայց դու դինամիկի ձենը որ բացածում փոքրացնես, ինքը ուղղակի մի հատ թվով բաղան պատկում է սիգնալը կամ իջացնում է, հա? Զուտ է դա։ Այսքան այսքան այնտեղ քո ձայնի որակը, հա, թե դու քո ձայնը ոնց է փոխանցվել այնտեղ, եթե թվով բաղանումից կախված չի։ Դու նախ այս մոտ միկրոֆոնի ձենը չգիտեմ, այդ բանի դինամիկի ձենը կբացածես, քո ձենը բարձր կգա, փոքրացնես, փոքր կգա, էլի։ Բայց ինքան էլ այս ինչը որ մենք անցել ենք, հա, այս ինչը որ սիգնալ պրոցեսինգից ասում convolution theorem, բայց սա պետք են գալիս, այսինքն սա ոնց որ սա ինչ որ տենց իրական կյանքի ինչ որ բաներ են, էլի։ Լավ, ուրեմն հարցեր կա ժողովրդ, այս սիգնալ պրոցեսինգը ինչ որ բաների հետ կապված։ Ես նա դան հարցնում եմ, էլի։ Հա։ Այն որ բան ենք արում այդ window function-ներով, որ բան ենք անում, փչում ենք դից։ Իսկ որ այն ամենա առաջ ոնց որ այդ զայնի այդ ամենասկիզն ու ամենավերջը, որ դարմենս այդի ինչ-որ դեթի պատկերացրած ասենք դեթի, հա, ոնց որ դի չես կարում մարդեն վերականգնում ես բան, բայց ասենք ես պատկերացրած խոսում եմ, ես իմ խոսածածի առաջին ասենք, չգիտեմ, դու 20 միլիվակյանս, 30 միլիվակյանս կտոր ես եկալ, ասենք, չգիտեմ, դրա ասենք առաջի 2 միլիվակյանը 0 ես սարքել, դենց ոչ մի բան չես կորցնի, չէ՞, մարդու ձենի մասին ոնց որ կամ ոնց որ երկի մասին ոչ մի բան չես կորցնի։ Այսինքն, այս գործնականում տարբերություն չկա։ Չէ, տարբերություն չկա, ոնց որ այսպես գրացվում է, չէ՞, չպետք է տարբերություն, դա 2 միլիվարկան եղած չեղած ինչ էլի։ Իրականում դեմի միվարկանն էլ էլի, որ հերի հանես, պետք է որ էլի լիքը բան հասկանաս։ Լավ, ուրեմն այսքանով մեր մաթեմի մասը ավարտվում է, ժողովուրդ, սայստո անցնելու ենք այդ machine learning-ային, deep learning-ային մասերին։ Փորձենք արդեն այնտեղ այս ամեն ինչի իրարություն տենանք, հա, ինչ որ մենք անցել ենք, ինչ մտածելակերպ որ ձեր մոտ զարգացավ, փորձենք այդ ամեն ինչը անդախ գիրառենք։ Ուրեմն, machine learning-ից ինչ որ տես գաղափար ունեք, ժողովուրդ աշա։ Ինչքան գաղափար ունեք machine learning-ից։ Ասարքով ու դրասով աշխատել եմ։ Այս դասի ընթացքում աշխատել եք, հա, այս Python-ի ընթացքում, թե՞։ Չէ, մինչև։ Չէ։ Հա, մինչև։ Լավ, իսկ այս Python-ի որ դասերը անցել եք, այդ Python-ով ինչ որ տես բաներ արել եք, հա, ինչ որ մի բան prediction անեք կամ ինչ որ։ Հա, դա բանալ։ Ինչ է կարել, որ օրինակ դա ինչ որ սովորական basic linear, որ algorithm-ը բաժանում են երկու կլասները։ Ահա։ Այդ եք էլի արել, դա դրանի մեջ դա։ Բայց data-ն ինչն է եղել։ Չէ, դուք random կետեր արել եք։ Հա, դուք random կետեր։ Լավ։ Ուրեմն չորս դա machine learning-ը դա բան հասկացողությունը որն է, էլի։ Ընդհանրապես AI-ը ասած, որ ասում են այդ artificial intelligence, ոնց որ ինքը շատ բան է, էլի։ Ինքը ազդ, ոնց որ շատ իրականում դեբիլ հասկացողություն է, էլի, այդ artificial intelligence-ը ասված է, էլի։ Օրինակ, հիմա ձեզ հաշվիչ artificial intelligence-ը թե չէ ժողովուրդ։ Ինքը հաշվիչ է, ասենք երկու թվի եմ տալի, բացում բազմակից պատասխանա, չէ՞ տալիս։ Հիմա ինքը ինչ է, AI-ը այ թե AI-ի։ AI-ի։ Խե։ Որովհետև իրան կոնկրետ տված է, որ գիտեմ, ինչ որ կոնկրետ ալգորիթմը տված է։ Եթե իրանը դա չէ կոնկրետ ալգորիթմ ստանդ։ Անհետ բանը որն է, ինքնն էլ չի, չէ՞, իր մեջ սաղցր հագավորած, ասենք, չգիտեմ, 7826 անգամ 17 թիվը նենց չի, իր մեջ ստենց դրածա, որ պետք է հավասարանի սրան, չէ՞, ինքը այդ հաշվարկը անում է։ Ինքը ինչ որ ձև հաշվում է, չէ՞, էդի։ Հիմա իր համար նենց է, որ սաղել անհետ են, չէ՞, ոչ ոչ ստենց նայենք։ Դե ընդհանրապես արհեստական բանականության իմաստը այն չի, որ ինքը ինքնուրույն սովորի այդ իր դեմ դրած առաջադրանքները կատարել, իսկ հաշվիչի մեջ օրինակ արդեն տված է։ Ինքնուրույն սովորելը որն է, էլի, ինքնուրույն սովորելը։ Ինքը դու ես սովորածնողը, չէ՞, ինքնուրույն սովորելը, տեսակ։ Որոնք իրանք ինքնուրույն չեն, դու ես կոդը գրում, ասում ինքը սովորում է, վերջում այն ինչ որ վերջում աշխատում է, հա։ Սուտ մի հատ մաթեմատիկական ֆունկցիա է։ Ինքը մտնում է x-ը, մի չէ՞, ինչ որ տես թվերով բազմապատկում դուս է գալիս։ Էտա։ Զուտ ֆիքսված ինչ որ մի բան է, նենց չէ, որ հետո երբ որ ինքը աշխատեց, այս ասենք ինչ որ մի հատ մոդել, եթե աշխատում է machine learning-ը, ինքը կոնկրետ գործողություններ անում ու վերջ, նենց չէ, որ ինքը ընթացքում ինչ որ մի բան ասովորում ու անում է։ Հա, տենց բաները կան իրականում։ Բայց ասենք սովորականը script-ը, ասենք noise cancellation-ը, որը կա, տենց ձայնը գնում է ինչ որ գործողություններ անում, հետո հետ է գալիս։ Չէ, ուրիշ ոչ մի բան, էլի։ Բայց ըստ երևի տարբերություններ անում է, որ երբ որ մենք հաշվիչով ենք հաշվում, մենք գիտենք ինչ արդյունք ենք ուզում ստանանք, որովհետև մենք ալգորիթմը գիտենք, թե ինքը ինչ անելու։ Իսկ ասենք երբ որ machine learning-ին եք տալիս, մենք այդ ալգորիթմը չգիտենք ամենասկզբից ինչ է լինելու։ Այսինքն machine learning-ը ինքնաձևավոր։ Չէ, հաշվիչը դեպքում էլ դու որ տալիս ես, հավերժում գիտես, ուղղակի թվեր ես ստանալու, չէ՞, զուտ էդի գիտես։
Դես դեմ ասենք 1-5 տամ ու գումարեմ, որ 6 եմ ստանալու։ Դե հա, բայց դա չգիտես, էլի 7810-27 տաս, թե ինչ ես ստանալու, դա չգիտես օրինակ։ Մենք կարող ենք deep learning-ի մոդել ասենք, էլ որ ընդ գիտես որ 0 տաս, հաստատ վերջում 0 ես ստանալու պատասխանը, էլի։ Օրինակ։ Դա գիտես, բայց դա ինչ-որ բան չնշանակեց։ Մինչ 0 տաս, դա ցոն է, artificial intelligence հասկացողությունը, որ շատ բան է, էլի, չոր տենց պայմանական բառ է, էլի, լիքը մարդիկ տենց կռիվ են ունում, չէ, հաշվի չէ, artificial intelligence չի, չէ, ի՞նչ բան, բայց ցոն է քննարկումները բացարձակ ոչ մեկին պետք չեն, էլի, այս կյանքում։ Ուղղակի AI բառը մենակ, երբ որ դուք ասենք ինչ որ մի հատ կամպանիա եք, որտեղ որ դուք ունեք AI team, հա, ասում եք տենց AI team, ցույց դեր կամպանիայի արժեքը մեծացած։ Ասենք տենց, էլի, կամ եթե դու ինչ որ մի հատ business-ը բան ունես, հա, product ունես, դի ծախում ես, դու ասում ես AI-ով եմ արել, ցույց էլի մեծացավ էլի, էլի։ Այսինքն այդ AI-ը տենց ինչ-որ բան բառը, էլի, որ դուք ինչ-որ տենց կմփստի կամ ինչ-որ տենց մի բառ, հա, այդ AI հասկացողությունը։ Իսկական բաները, այդ կոնցեպտները որքան է data science, machine learning, բան այդ հասկացողություններն են, էլի։ Իսկական տենց ոնցոր գիտական տենց անվանումները դրանք են։ Հիմա ինչը որ կոնկրետ այդ machine learning, այդ machine learning հասկացողությունը իրականում տենց բաժանվում է տենց տարբեր ճյուղերի, հա։ Էլի տենց ինչ-որ բաժանումները իրականում պայմանական են, էլի։ Տեղ կա, ասենք, մի 5-6 ճյուղ են բաժանում, տեղ կա, ասենք, 3 ճյուղ են բաժանում։ Բայց հիմնականը այդ 3 ճյուղն է, որ հասնեն supervised learning, unsupervised learning ու reinforcement learning։ Հիմա մենք կոնկրետ բանի ընթացքում, deep learning-ի դասի ընթացքում մենք ուսումնասիրել ենք supervised ու unsupervised learning-ների բաներ։ Իսկ մտեր ենք բան կա ուսումնասիրել, որ reinforcement հաստատ չենք էլ հասցնի մտնենք։ Այդ supervised learning-ը ասված էլի, որն է supervised learning-ը։ Երբ որ ունենք մի հատ data, ունենք ինչ-որ մի մասի label-ները ուզում ենք հազայեկած տվյալի համար ասենք իր label-ը ինչ է։ Հիմա եթե ես օրինակ բան չիմանայի ընդհանրապես machine learning-ից, վարձամ դու ինձ ասես իր label բառը, ես չգիտեմ label-ը ինչ է, այլ ես չի հասկանա դու ինչ ես ասում, այլ ուրիշ կարող ասենք անունը ինչ է, էլի։ Օրինակ եթե ինքը երեք բաժան է, առաջի, երկրորդ, երրորդ, եթե դրանք ունենք որ մեր ունեցած տվյալների մի մասը առաջի խմբից է, մի մասը երկրորդ, մի մասը երրորդ, ուսուն են այդ ալգորիթմ կառուցենք, որ մի հատ հատ տվյալ կա մեր data-ից դուրս, մենք իրան կարենանք ասենք առաջի խմբից է, երկրորդ թե երրորդ։ Այսինքն, ստուրսենսը, հա, ասենք մենք ուզում ենք ինչ-որ մի հատ ալգորիթմ ստանանք, որ ասենք տանք ինչ-որ մի հատ input ու ստանանք պատասխան, հա, տանք ասենք շան նկարը, վերջում ստանանք շուն։ Այդ ենք ուզում, ստանք ասաշուն, մեզ ասի շուն, հա, օրինակ, կամ այս տանք կատու, վերջում ասի կատու, այսինքն մենք տենց բաներ ա պետք, էլի, տենց s ա պետք, տենց մոտ ֆունկցիա ա պետք։ Ու այդ ֆունկցիա ստանալու համար ոնց որ կարանք մենք ոնց տարբեր դատաներ ունենանք, հա, ունենք մենք կարանք ուղղակի մի հատ տենց կոմպլեմենտ մոտ ֆոլդեր ունենանք, որտեղ լցված է լիքը շան ու կատվի նկարներ, բայց գրած չի, թե որն ա շուն, որը կատու։ Մենք կարող ենք տենց լինել, կամ կարող ենք մի հատ ֆոլդեր, որտեղ երկու հատ սաբֆոլդեր կա, մեկի մեջ լցած են շները, մեկի մեջ լցած են կատուները, հա։ Մենք երկրորդ դեպքը, որ ասենք մենք գիտենք, թե կոնկրետ որ նկարնա կատու, որ նկարնա շուն, եթե այդ տիպի դատա մենք ունենք ու փորձում ենք այդ տիպի դատայի վրա մի հատ f ստանանք, դա կոչվում է f սովորենք, այս սովորելը կոչվում է supervised learning-ի ինչ-որ մի հատ ձև, այլ supervised learning-ի օրինակ է դա կոնկրետ։ Այսքան է նորնա, այդ որնա, որ մենք եւ ունենք այդ input-ները, եւ ունենք այդ input-ների պատասխանները, հա, թե մենք ինչ կարող ենք ակնկալում ստանանք։ Իսկ կոնկրետ նա, իսկ նա այդ առաջի դեպքում, որ երբ որ մենք չգիտենք որնա շուն, որը կատու, դա արդեն unsupervised learning-ն է, այսինքն վերահսկում չկա, էլի, վերահսկումը վերահսկողն է, չէ՞, վերահսկում բառն է։ Այսինքն վերահսկում հասկացողությունը չկա, այսինքն մենք չգիտենք որի պատասխանը ինչ է, բայց ուզում ենք դիզով իրենց առանձնացնել շներին ու կատուներին, էլի։ Նպատակը այդ է։ Հիմա այդ բանի համար այդ ընդհանրապես ասած այդ ոնց ենք ասում, հա, այսինքն շուն կատու հասկացողությունը էլի խոսացել ենք, որ եթե փորձում ենք առանձնացնենք, մա այտենց համարում ենք, այսինքն մա լավ S կա, հա, որ այդ ամեն ինչին լավ կարողանում է, հա, ասես օրինակ մարդու աչքերը, հա, այդ մարդու աչքերի ֆունկցիան կարողանում է ամեն ինչը անի, այսինքն բաժանի այդ այդ ASCII, այսինքն այս շունը, այս կատույա։ Ուզում ենք օրինակ մարդերի մարդու աչքերը ինչ-որ այդպես մոտակում ստանանք, կամ կարող է դաժան ինչ-որ ավելի լավ ստանանք, հա։ Այսպես հենց ինչ-որ մեծ ֆունկցիաների տարածություն ունենք, հա, ասում ենք, ստեղ միտեղ է տանալ լավ ֆունկցիաները, եւ ասխանիշը,
մենք ուզում ենք ինչ որ ձև այդ հասկանիչը մոտարկենք, հա։ Այսինքն ինչ որ մատ ընտանիք է պետք, հա, մեծ ֆունկցիաների ընտանիք է պետք, որ այդ ֆունկցիաների ընտանիքը մենք տանք ու դրանց ամեն լավը ընտրենք։ Հիմա ամենահաստատակ ֆունկցիաների ընտանիքը, որ գիտեք դա որն է, այսինքն բանն են, հա, այդ wx plus p, հա, զուտ y-ը հավասար բան, հա, ասենք ենթարենք մի չափանի բան է, հա, այսպես մի չափանի խոսում ենք գծերը, հա, օրինակ։ Հիմա քանենք sense data ունենք, այսքան է, էսի մեր լավ, էսի մեր ասենք այդ wx plus b-ն են ալնելու, հա, այս wx plus b-ն են ալնելու, որտեղ w-ն ու b-ն փոխվում են, ուզում ենք ստեղից ամեն մոտիկը գտնենք, եթե հասկանիչն է, էլի։ Հիմա այս 10-ը ինչքան sense ավելի մոտիկ լինի, ինչքան այս 10-ը ավելի մեծ լինի, այնքան բառը ավելի լավ, բայց ինչքան 10-ը մեծ լինի, այնքան գտնելը կարող ավելի դժվար լինի, էլի, այս լավագույն բաները, էլի, լավագույն ֆունկցիաները, որ սրան ավելի մոտիկ կլինեն, էլի։ Հիմա ենթարենք լավ, sense մա data ունենք, ասենք բնակարանի գին ունենք, հա, այս բնակարանի այդ մակերեսը ունենք, որ ստեղ գին ունենք։ Այսինքն գնից կախված, այսինքն մակերեսից կախված, թե գինը ինչքան պետք է առնի։ Ասենք ինքը sense մի հատ ֆունկցիա, sense մի բան, հա, ինչքան մակերեսը բարձրանում, այսինքն sense մա data ունենք, այս data-ն ինչ է նշանակում, օրինակ էսի նշանակում, որ մի հատ sense տունն է գոյություն ունեցել, որ մակերեսը եղել է այսքան, ու իրա գինը եղել է այսքան։ Հիմա մենք ուզում ենք էսի գծայինով մոտարկենք, այդ գծայինով մոտարկելը ոնց է լինելու ստեղ։ Այդ կետերի մեջ տեղով մի հատ գիծ դիլի։ Ահա, այսպես մատ գիծ պիտի ունի, չէ, այսպես մատ sense էս ուղիղ գիծը, հա, որ էս ինչքան նաուր է, այս կետերին մոտիկ լինի, էլի։ Այդ մոտիկ ասվածը որն է։ Այդ գծի նկատմամբ այդ կետերի նորմը ինչքան փոքր է լինի։ Տես մի բան, հա, այդ կետերի նորմը, ուղղակի դա միջին նորմ, հա, ինչ որ տես մի բան։ Մենք էլ մոտ հասկանանք, հա, այսքան մենք ինչ որ տես մոտ f ունենք, հա։ Այս f-ը, ասենք, s ֆունկցիան, հա, wx + b, ու այսքան մենք ուզում ենք տես մոտ f գտնենք, որտանք իրան մակերեսը, հա, ինքը վերջում էս վերադարձնի գինը։ Այսենք ուզում ենք։ Ու ուզում ենք ամենալավ w-ն ու b-ն գտնենք, որ այդ դեպքում էս ամբերին չի կան ինքը։ Ու մենք ունենք տես մոտ տվյալներ, հա, x-ի, y-ի ին հավասար 1-ից է։ Նախ հիմա մի հատ sense բան հարց եմ տալի, ով գիտի այդ հարցի պատասխանը, թող չպատասխանի, հա։ Ասեն իմ նպատակը հետևյալն է, հա, որ ես փորձելու եմ նենց անեմ, որ իմ data-ից դուրս բանը լինի, իմ data-ից դուրս sample-ների վրա աշխատի ինքը։ Բայց եթե ասենք սրանց վրա ես ինչ-որ իմ data-ի վրա data-ն էս n-հատ կետն է, հա, մեծ էս մածին ծրագրը մատ մոդել ստացա։ Ես ինչքանով պետք է համոզված լինեմ, որ ինքը տվյալներից դուրս ինքը աշխատելու է, էլի։ Դե կարակ տենց մի լիքը դատաների վրա մոդելներ ստանաք, այդ մոդելների միջին է վերցնեք։ Մի հատիկ դատա ունեմ, այս դատաս հետևյալն է, ին 1-ից են, հա, n-հատ բնական ունեմ, n-հատի բնակերեսը գիտեմ ու գինը գիտեմ, հա, այս երկուսն է, իրական թվերը։ Էս է մոնեցածը։ Հիմա ես ուզում եմ նենց նեսրավրա նենց ինչ որ մի հատ մոդել ստանա, որ ինքը դուրսն էլ աշխատի, էլի։ Եթե մենք ինչքան այնը մեծ է, ինքան ավելի վստահ կլինենք։ Հա որ ինչքան ավելի մեծ ենքան վստահ։ Դե մենք չպետք է ուղղակի ձերքով ստուգենք։ Այսինքն մենք եթե ինչ որ data ունենք, այդ data-ն ամբողջությամբ չօգտագործենք, գիտեմ դե վերջում մի չգիտեմ ինչքան հատ թողենք ու հետո ձերքով ստուգենք, տեսնենք եթե դա արժեքները տանես։ Այսինքն ինչ անենք, մեր data-ն բաժանենք երկու մասի, հա, երկու մասի, մեկը այն է, որի վրա որ սովորելու ենք, մենք սովոր որի վրա ստուգելու ենք, հա, այսինքն մենք համարենք, որ այդ մեր data-ի մի մասը դրսից եկած data-ն է։ Այսինքն դրսից եկածն է, որի վրա պետք է ստուգվի, էլի։ Այդի։ Հիմա այսինքն մենք սերիս գայսա երկու հատ գաղափար, հա, այսինքն training ու test set-երի գաղափար։ Train set ու test set։ Այսինքն մենք այս վրա սովորելու ենք, հա, այս set-ի վրա սովորենք, ասենք ենթարկենք այսպես բաժանում եմ, հա, ասենք 80% են բերկալում data այստեղ, 20% այստեղ։ Այսինքն data-ն այսպես պատահական բաժանում եմ, հա, 80%-ը վերցնում training set, որպես 20%-ը որպես test set։ Ու 80%-ի վրա մոդել եմ train անում, ստուգվում է այդ բանի վրա, այդ test set-ի վրա։ Ու տեսնում թե ինչքանով է լավ եղել, հա, ինքը։ Ուրեմն դա առաջին գաղափարը, հա, որ երբ որ մենք գալիս ենք այս machine learning-ի, մենք շուտով հորդ, երբ որ աճի, երբ որ սկսենք անցնել ավելի մանրամասն, մենք ոչ թե երկու մասի ենք բաժանելու, այլ երեք մասի ենք բաժանելու, հա, մեկը կոչվելու է train, մեկը validation, մեկը test։ Այս երեքը set-ի ենք բաժանելու,
Բայց հիմա չխոհանանք թերթին 3 հատի բաժանելու, ոչ թե 2 հատի։ Հիմա այս պահին մեր մոտ է 3 հատ սետնա, train set ու test set։ Բայց մենք ինչ պետք անենք, պետք է train-ի վրա սովորենք, հա։ Train-ի վրա սովորել ինչ է նշանակում, ես իմ f-ը ես պետք է նենց անեմ, որ ես f x-ից մոտիկ լինի y-ին, չէ։ Ինը պատկա է սա, ինը ենք n 1-ից մինչև, ասենք կ գրեմ, հա, ես կան ենթանենք n-ի 80%-ն, հա, մինչև կ։ Ես հենց մի բան պետք է ես ուզենամ, այսինքն մոտիկ լինի y-ի։ Հիմա ես, այսինքն ես w-ն ու b-ն ես պետք է նենց ընտրեմ, որ սենց բան տեղի ունենա։ Հիմա ես ոնց ընտրեմ այդ w-ն ու b-ն, էլի։ Ես մենք տան հարց, էլի։ Ահա։ Այդ ին ոնց որ մեկից կա, հա, այտենց մեկից կա, ոնց որ մեզ ձեռա տալու տենց վերցնենք։ Ոնց որ հենց սկզբից, էլի։ Չէ, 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 պատկասա թե խառնած է, հա, ոնց որ պատկասա խառնել եմ ես y-ին, մա պատական խառնել եմ ու վերցրել եմ առաջին 80 հատը, 80%-ը տենց։ Ոնց որ ես մտածում եի կարող ենց լինի, ասենք ինչ որ մենակ մի տեսակի արժեքներ ի վրա սովորենք, հետո ոնց որ մի տեսակի արժեք հասած մի տեսակի չէ էլի, այսինքն ինչ որ տեսակի ելնի, որ ասենք եթե նկարների պահն ենք նայում, ասենք նկարները շատ ելնի, քան կատուները, հա, եթե նկատում ես, չէ, ասենք են որ տարբեր կողմերից որ նկարում ենք, ասենք հետևից նկարածների վրա չսովորենք, ոնց որ մենք ստացվի մենակ սկզբից, մենակ դեմքից նկարածների վրա սովորենք, հետո ինքը ոնց որ չի մանա ինչ անի հետևից նկարածի ժամանակ։ Հա, բայց նայ, բայց երբ որ մենք բաժանում ենք բան, ասենք եթե մեր դատան, հա, եթե մենք random ենք բաժանում, հա, train use test-ի մեջ, ոնց որ եթե դու նորմալ դատա ունես, այսինքն չգիտեմ, եթե դու օրինակ 10 հատի կետերի նկա ունես, որ մեկը ասենք հետևից կատու է, մեր 10 հատը էլի տենց ոնց որ բան 80-20-ով բաժանվելու է։ Եթե դու տենց random ես անում, այդ 10-ը տան այն հավանականությամբ 80-20 բաժանվելու է, էլի։ Եթե դու տենց random բան ես անում, բայց իհարկե, եթե օրինակ կլասիֆիկացիայից task ունենք, տենց ավելի տենց կարող է տրահամբանական լինի, վերցնել ամեն մի կլասը բաժանել 80-20 հարաբերությամբ, էլի։ Այսինքն եթե վերցնել ասենք շները տենց բաժանել 80-20, այդ կոսած հետևից նկարները, հետևից շները, դրանք էլ բաժանել 80-20 եւ այլն, էլի, կարող է տենց ավելի լավ լինի, էլի։ Բայց էլի եմ ասում, որ դու ուղղակի զուտ random versus antit antres 80%, այդ բաժանումը լինելու է հիմնականում, էլի։ Այսինքն օրինակ նայ, commerce-ը ծուր օրինակ դու վերցրել ես քես data-ը ընդվե, հա, քո գործատու մեջ data-ը ընդվե, մա folder-ը, որտեղ link-ը նկար կա լցված շան։ Հիմա դու ասենք չես բնակվել, այդ 100 000 հատ նկարը նայես, ոնդերից առանձնացրես, թե որոնք են ասենք հետևից նկարած, որոնք են դեմից նկարած։ Դու ամենուր ես հետևյալը, դու ինչ-որ մոդել ես ստանալու, տեսնելու ես, որ այդ մոդելը լավ չի perform անում օրինակ հետևից նկարած շների վրա, չնայի վրա, դու գնալու ես հետևից նկարած շները վերկայաց, ավելացնես քո data-ն ուղակի, էլի։ Իսկ գործողությունների հերթականությունը տենց է։ Քան այսինքն ուզում ենք մոտիկը լինի y-ին։ Այսի երկաչափորն ինչ է նշանակում։ Ես այս մոդել fx-ի հանած y-ին ի՞նչն է իրենց։ Այսինքն ուզում եմ, եթե փոքր լինի, հա։ Այս իդենտի շաները կարծում երկաչափորը։ Այսինքն այստեղ ի՞նչ եմ անում, ես գիծնա, հա։ Եթե ես իմ wx + կմբենա, հա, կոնկրետ ասենք ինչ որ wb-ի համար, ես այսի x-ի կետը սա, հա։ X-ի ու f-ի արժեքը սա է, ու y-ին է ենթադրենք s-ի, հա, եղե։ Իսկ ես ուզում եմ այսքան մասը փոքրացնեմ, հա, այսի ուզում եմ փոքրացնեմ, կամ որ նույնն է այսի։ Այսքան ամեն մի հատ կետ, այսքան ես ուզում եմ այ f փոքր լինի, եթե մյուս կետի համար այ s փոքր լինի, այսքան սա ուզում եմ փոքր լինեն։ Չէ, դա fx-ը fx-ին մոտ y-ին դա նշանակում։ Հիմա եթե ես ուզում եմ սա միաժամանակ փոքր լինեն, չէ, ասենք այնպես չլինի, որ մեկը փոքր լինի, մեկը մեծ լինի, այդ դեպքում ինձ ինչա պետք։ Դրանց գումարը վերցնել ու դա փոքրացնել։ Օրինակ, տես մի բան, հա, ասենք ես վերցնեմ գումար, հա, այդ մոդուլ fx-ի մինուս y-ի, ասենք, օրինակ։ Ասենք մի բան, հա, օրինակ ես գումարը վերցնեմ։ Ասենք 1/3-ը։ Սա 1/3-ն է գրեմ, որ տեսնեմ թե միջինում ինչքան է շեղում, հա։ 1/4-ը, հա, այդտեղ երևի։ Ուզում եմ էսի փոքրացնեմ։ Բայց օրինակ կարող է հարմարա ոչ թե էսի նայեմ, այստեղ քառակուսիներ նայեմ։ Կարող է ավելի հարմար։ Խի ավելի հարմար։ Որ նշանի խնդիր չունենանք։ Միակյան Հալեքսան ինչ ասեցիր։ Նշանի խնդիր չունենանք։ Այսինքն նշանի խնդիր։ Սկզբարը համ ներքևը լինի, համ վերևը։
կա, դել կա, դել կա, բայց ուրիշ խնդիր էլ կա, բարդան ինչ էր ասում, հեշտա հաշվում, հատ է, ատոնցյալը կլի, ըստ ասենք ինչ-որ բանի ատոնցյալը, ստե ավելի հեշտ կհաշվենք, քան թե մոդուլի համար էլի, հա, որ, մոդուլի ատոնցյալը ինչի է, կարում ենք, բարշե ժորդ մոդուլի կսը ատոնցենք մենք, ու ենի մոտարկում ենք, էլի, մոդուլի ատոնցյալը, մոտարկում ենք, հա, թե, մոդուլի կս բաժանած X, մոդուլի կսի ատոնցյալը, ընդհանրապես ինքը որ կետերում ատոնցյալի չի, 0 կետերը, զրոյում ատոնցյալը չենք, զրոյում ժարդվում է, երբ որ X-ը մեծ է 0, իր ատոնցյալը ինչ է, մեկը, երբ որ բադա մինուս մեկը, հա, այսինքն, ինչ է, սոցոր սիգնյում բան, հա, գալի, X-ի նշաննա գալի, սա, կան որ նույնն է մոդուլ X բաժանած X կրեք, լավ, հիմա, բայց ուղակի, հիմա ուզվեմ է դուք ասեք, էլ, հիմա ասենք ստեղ ատոնցյալը լնելու է կարակ բան, չնայց էլ չենք անցել, որ ասեք, լավ, ուրեմն ստեղ ժորդ, իրականում, որ այս էլ մոդուլովն է մինիմիզացնենք, քառակուսորն է մինիմիզացնենք, թե չորսաշյանն է մինիմիզացնենք, ինչ-որ լավ բանի գնալու ենք հասնենք, էլի, բայց իրականում քառակուսին ինչ-որ ավելի լավ է ընդունված, դա մենք ոնց-որ այսօր մի երկու բան ավելի իմանանք, հա, ասենք թե քառակուսին խի է բան, էլի, որտեղ իրա ոնց-որ իրա ատոնցյալը, այս քառակուսու ատոնցյալը, հենց այս կետից կախ, ոնց-որ հենց էքսպլիսիտ այս կետից կախված է, հա, այս fx-ի minus y, այս fx-ից կախված է, էլի, էքսպլիսիտ, իսկ ստեղ ոնց-որ այդ նշանի մասին է խոսքը, էլի, իսկ թե այս fx-ին y-ից, այս մեկի ատոնցյալը, իրենց ներկայացնում է, քառակուսու ատոնցյալը, իրենց իր մեջ նաև պարունակում է, թե fx-ին ինչքանով է y-ից հեռու, իսկ fx-ի minus y-ի մոդուլի ատոնցյալը, մենակ պատասխանատու նրա համար, թե fx-ին y-ից որ կողմ է հեռու, դեպի աջ է հեռու, թե դեպի ձախ է հեռու, էլի, այս նշանն է մենակ, էլի, այսքան իր ատոնցյալը ավելի ինֆորմատիվ է քառակուսու, էլի, քառակուսակնցելը, որ ավելի ինֆորմատիվ է, այնտեղ մենք գրադիենտ դիսենտ ենք անցնելու, մենք անցել ենք գրադիենտ դիսենտ իրար հետ ժողովուրդ։ Ապա ինչ են կարող։ Հա, անցել ենք բավարար ուրեմն, հա, ինչ-որ մի պատվածներ չենք անցել։ Մենք անցել ենք գրադիենտ դիսենտ ընդհանրապես, էլի, այսինքն մենք շարժվում ենք այդ գրադիենտի ուղղությամբ, չէ՞։ Մենք հիշում եք, խեղենք շարժվում գրադիենտի ուղղությամբ։ Հակառակը։ Գրադիենտի հակառակ ուղղությամբ խեղենք շարժում գրադիենտի հակառակ ուղղությամբ։ Լոկալ մինիմում։ Հա, բայց այդ խի է տանում դեպի լոկալ մինիմում, էլի, կամ գլոբալ մինիմում։ Գրադիենտը ցույց է տալու ամենաարագ ուղղությունը, հակառակը։ Հակառակը գրադիենտի հակառակ ուղղությունը ամենաարագ նվազման ուղղությունն է, հա, իսկ մենք ուզում ենք ֆունկցիան ինչ-որ նաարագ փոքրացնենք։ Հիմա այդ գրադիենտը, որտեղ մենք ասում ենք, եկեք դա հասկանանք, հա, մենք ասում ենք գնանք այդ բանի ուղղությամբ, հա, այդ գրադիենտի ուղղությամբ, եկեք մտա դա քննարկենք։ Հիմա ասում ենք, ասենք ինչ-որ W-ն որ ունենք, W-ն update-անենք, ասենք գրենք W ցանած alpha անգամ gradient մեր ֆունկցիան, հա, L-ով նշանակենք։ Կոնսենս մի բան ենք ասում, ասում ենք ասենք update անենք։ Անում ենք W-ն, գրենք W ցանած ասենք մի բան։ Հիմա որտեղ alpha-ն ասենք 0.01-ը, օրինակ։ Հիմա այս հրա մեջ մենակ gradient-ի ուղղությունն է հաշված, ժողովրդը gradient-ի չափն է հաշված։ Եթե մոդուլով եք վերցնում, հիմա ես իմ գրածով, հիմա ես բան ինչ գրել եմ, հիմա ասեղ չափը հաշված է, թե չէ։ Այս L-ը բան է, հա, ոնց որ այնտեղ մոռացեք, այնտեղ ինչ էի գրել, հա, L-ը սովորական ինչ իմաց ֆունկցիա է։ Ուզում ենք նաեւ ֆունկցիա մինիմիզացնենք, ասենք L-ս, LW-ս ժողովրդ, հավասարը W քառակուսի, այս է ֆունկցիաս։ Այս է W-ը առանցքնը, հա, այս էլ այդ Y-ների առանցքնը L-ը սա։ Ուզում սա մինիմիզացնեմ։ Հիմա եթե այս update-ը, որ ես գրել եմ։ Հիմա ստեղ ես մենակ gradient-ի ուղղությունն եմ հաշվի առնում, թե չափն եմ հաշվի առնում։ Իսկ մինիմի կետից հեռու ենք, այնքան ավելի արագ ենք, ավելի մեծ ենք այդ առնում։ Ահա, հիմա ուզում այս, հա, ես ամիոպը կասեք։ Այս հիմա ո՞նց անեմ, որ չափը հաշվի չառնեմ gradient-ի։ Ուզում gradient-ի ուղղությամբ գնամ այս քայլով։ Բաժանենք մոդուլի վրա։ Բաժանենք մոդուլը այս դեպքում նորմն է, չէ՞, ոնց որ, կամ հա, այս դեպքում մոդուլի վրա, հա։ Դուքն այս ընդհանուր գրեմ, սենց պետք է գրեմ, հա։ Այսքան էսի մենակ կլինի ուղղությունը, հա, ոչ թե չափը ջնջած, հա, թե միավոր վեկտորը կստանա։ Հիմա ուզեմ հասկանանք այս սրա ու սրա տարբերությունը որն է։ Որն է ավելի լավ ստեղից։ Վերևի փաստը օգտագործել, որովհետև երբ որ տենանք քիչ չափը փոխվում, ուրեմն արդեն մոտիկ եք, էլի, այդ մինիմ։ Հիմա եթե ասենք վերցնենք այս կետը։
Es geht die Hammer, Mengster, der Kartoff Metz heißt dann, Mengster Poker. Was die Warte mit so Pato. Hm, Metz wird. Pro hätte Warte nicht Banenkanomel, ich habe so wenig Alischen. Es kann sterben, wenn es abbauen ist. Und das funktioniert, dann ist der Metz als Poker. Metz als erster funktioniert, dann ist der. Es geht damals, als wenn es etwas als Zelle Hanek, aber die Metz tief gehanek. Ich gehe vor, ich gehe es sind Charge, wenn ich nicht. Sind wir abschätzt, Laban, Nuine Kalni, ja, es kann sterben. Kapschuni, Chapinch kann das Terrain getum, das Terrain getum, kann nur Kylo Wenk schauen. Hima, love. Hima ist es, als wenn es Terrain getum. Immer mal inshallah, wie es Poker Kylo genannt, er hat Metz Kylo genannt. Poker Kylo genannt. Scheiße, es geht die. Es ist gestanden, wo er Poker genannt hat. Wie wäre er noch Poker genannt? Der wurde aber dann schon laut, wenn er Poker. Was ist denn Poker? Ich kann Motikan nicht stellen, kann nicht sagen, dass er Schoschapoch ist. Er ist Schoschapoch, ich kann Motikan nicht sagen, Schoschapoch ist Kitschkisch ins Urwum. Das ist ein Sensor Schoschapoch, das ist ein Data Sense, das ist ein Data Sense. Kitschkisch ist ein Eisstrahl, ich kann Motikan nicht Schoschapoch. Kitschkisch ist ein Schoschapoch, das ist ein Urwum. Love. Also, ich kann unseres Gradienten in Kaiban remachen, unser Love kann nicht Gradienten in Schapahasch werden. Ich kann den Kitschkisch. Ich gehe jetzt in der Losses weg, allem als Funktion, wo du sie minimisierst, weg, allem Stecha, Sense mit Band, Module fixi, minus y. Ich sage, Chap, hast du nicht auch so ein bisschen Score, Matsche? Und da wird für Arzt und Teller wärst du, ich kann Mecca, kann minus Mecca. Klammer, und dann kann auch sie ein wärst du. Hima, jetzt hast du gerade Sense Funktion jetzt, nein, so, und dann als Funktion jetzt, ich habe mich hatte ich, nein, ha? Hast du Sense, WX plus P minus YI Karakusi. Megre, WX plus B minus YI Karakusi. Schau mal, was ich gerade sage. Es funktioniert hart, gut zu nehmen, was ich als W. Wenn ich Ben fixe, dann ist W. Hast du ein Kinko Rotik funktioniert? Ja. Kreier Rotik? Du wolltest bitte anerkennen, dass ich auch den Zettel nicht mehr so gut bin. Aber, gib mal Taschen. Kasek sıra asansiyalı inşaat W'yi vur haşfın. Ankara dökümet içmek. Hatırladım. Hemen hatırlama asansiyonu. Esiz nayel mecra ortalayam asum. Esiz mer el W B funksiyona. Ha asenk. Yes masnaki funksiyonlem haşfımız W'yi. Հիմա երկրորդ կարգի մասնակի ֆունկցիան ուզում հաշվում։ Բայց մի հատ հարցնել ես W-ի որ անցանցինք այդ B-ն ու Y-ը մեկ չէ պետք իքով չէ։ Հա որ ստեղ եթե ես ասենք գրեմ WX minus 10 քառակուսին որ ածանցեմ, այս 10-ը հոճի կորելու։ Հա, հա, ճիշտ է, ճիշտ է, լավ։ Ահա։ Լավ, հիմա որ ես եմ հաշվում ինչ առնելու։ 2X-ն քառակուսի։ Ասենք 2X-ն քառակուսի, որը դրական թիվ է, հա։ Այսինքն ոչ բացական թիվ է, այսինքն այստեղ օրոցիկություն ունենալու ենք, հա։ Իսկ օրոցիկությունը օրոցիկ ֆունկցիաների գումարը օրոցիկ է, ժողովուրդ։ Երևի միշտ չի փոխվում։ Հա որ։ Հա ժողովուրդ, օրոցիկ ֆունկցիաների գումարը ո՞նց է։ Եթե համընկնեն այդ ոնց օրոցիկության գագաթները, ասենք ասած ինչ-որ։ Եթե ասենք երկուսն էլ երկու անգամ ածանցելի են եկեք։ Եթե երկուսն էլ օրոցիկ են, այդ գումարն եք եթե նայում, այդ գումարի դեպքում էլի առանձին-առանձին ածանցիալների գումար կարանք գրենք, ու այդ դեպքում էլի այդ ածանցիալը դա F2-ի + J2-ի նա, եթե ցանկ 0-ից մեծ կամ հավասարեն, սա էլ 0-ից մեծ կամ հավասար, հա։ Այսինքն ինչ ենք ունենալու մենք, ունենալու ենք, որ այս գումարը նույնպես օրոցիկ է, ու նույնը նաև երբ որ երկու անգամ ածանցելի չի, այսինքն այն անհավասարության սահմանում էլի նույն բանը կարա ասենք։ Այսինքն մենք ինչ ենք ունենալու, ժողովուրդ, ունենալու ենք օրոցիկ ֆունկցիա, հա, ինչ որ այդ օրոցիկ ֆունկցիան վերցրել ենք, սկսենք մինիմիզացնել։ Այս օրոցիկ ֆունկցիան ինչով է լավ, որ ունի գլոբալ մինիմում։ Դենց հա կանական օրոցիկ ֆունկցիա ունի մի հատ գլոբալ մինիմում։ Ամենաշատ, ամենաշատ։ Ամենաշատ, էլ այս օրոցիկ ֆունկցիան լանով է։ Լավ, այսքան վերցրել ենք ուղղակի այդ ֆունկցիան, հա, նայել ենք այս LWB-ն հավասար, ասենք 1/3 գումար 9 հավասար 1-ից n այդ fx-ի հանած y-ի քառակուսի, կամ որ նույնն է 1/3 գումար 9 հավասար 1-ից n wx-ի + p - y-ի քառակուսին, հա, վերցնել ենք էս, ու սկսել ենք էս էլ վրա գրադիենտ դիսենտ անել, համ ըստ w-ի, համ b-ի, այս երկու վեկտորով, էլի, այս երկու վեկտորը ունիքը բազմաչափ օրոցիկ էլ է, հա, եթե ինքերդ որպես երկու չավ բանի, երկու փոփոխականի ֆունկցիան ենք, գալի տենց էլ օրոցիկ լինելու։ Ու վերցնենք, սկսում ենք սա մինիմիզացնել, հա։ Ու եկեք նաթե բան հասկանանք, որ այս դեպքում կոնկրետ դաժե կարելի է լուծել իրան, հա, կարելի է գրաժեն դիսեն չօգտագործել, վերցնել
Էսի, հա, էսի վերցնել հավասարությունը 0-ի, հա, իդեպ կրթական կետերը ուղղակի գտնենք, հա, ոնց էինք ընդհանրապես երկու չափանի ֆունկցիայի մինիմում գտնում, հա, վերցնեք սա հավասարացնեք 0-ի, լուծեք, գտնենք, էլ այդ կետերը, ուղղակի այս դեպքում կարելի է դաժե լուծել. Այսինքն էսի միակ բաննա, հա, միակ մոդելն է այս գծային ռեգրեսիան, ժողովուրդ, որ այս լոսը կարելի է ապացուցել հավասարացնել 0-ի, լուծել. Բայց կարելի է նաև գրադիենտ դիսենտ անել, օրինակ. Լավ, այսինքն էսի այդ մեր գծային նոտարկումն է, հա, այս ուղղակի գծային նոտարկում, որ անում ենք, այդ ասվածն է. Այսինքն ասվածական գծային նոտարկումը ինչ է այս ներկայացնում, ունենք մի հատ դատա, կազմում ենք մի հատ ֆունկցիա, ու այդ ֆունկցիան սկսում ենք մինիմիզացնել, ինչ-որ ձևով, հա, կամ մինիմալ ճշգրիտ գտնել, կամ մինիմիզացնել. Ու կամայական ձևով, հա, այդ neural ցանցերը, որ աշխատելու ենք, ոնց որ համարյա այդ supervised learning-ում համարյա միշտ էս գործողությունն արվելու, այս տիպի գործողությունն արվելու, ուղղակի F-ը փոխելով. Նախ ավելի բարդ մոդելներ ենք նայելու, քան էս բանը, էլի էս F-ը. Այդ neural ցանցերը ասած որ դժվար բան չէ, էլի, եթե դուք մաթեմ գիտեք, այդ սա հասկանալ լեմբոռնել ոնց որ intuitive հասկանալ, սա ոնց որ սուտի բան է, էլի։ Կարող դուք տակի հիմքը ունեք. Մի խոսքով այսքանը, ձեզերի մերսի շատ, ժողովրդ շատ հաճելի էր ձեր այդ աշխատելը մաթեմով ու հիսով եմ այդ նույն տիպի շատ ավելի լավ տեմպերով, շատ ավելի լավ էմոցիաներով կշարունակենք դեպի deep learning ու ոնց իրար հետ լավ գործ կանենք։ Նույնպես շնորհակալ եմ, հաջողություն։ Այսքանը, ժողովուրդ ջան, հաջողություն։ Շնորհակալություն, շնորհակալություն, հաջողություն։